Բարի երեկո, սիրելի հետևորդներ, սարկավագագրքի սիրելի անդամներ, քույրեր եւ եղբայրներ, նրանք ովքեր հիմա պիտի միանան մեզ, նրանք ովքեր ավելի ուշ պիտի միանան, Աստված թողորնի ձեզ բոլորիդ եւ ավելացնի ձեր մեջ հավատքը, հույսը եւ սերը եւ ձգտումը դեպի Աստծո խոսքը եւ եկեղեցու ճշմարիտ եւ Սուրբ Վարդապետությունը։ Եթե ձայնի կամ տեխնիկական որևիցե խնդիր լինի, հուսամ ինձ կգրեք։ Եթե ոչ, ուրեմն տեղեկացնեմ, որ այսօր պիտի խոսենք բավական կարևոր, ասեմ, նյութի մասին, որն է դեռնդ առաջի տոնը, որովհետև առաջիկայում փետրվար 14-ին, 12 օրից այդ տոնն է, և ինչպես ամեն տարի ես սպասում եմ, որ անբնական ինչ-որ մի հիստերիա, անբնական ինչ-որ մի աղաղակ պիտի բարձրանա այդ տոնի շուրջ անհավատների, հեթանոսների և աղանդավորների, այսպես խառնուրդից դուրս եկած տարբեր մեղադրանքներով, շատ հաճախ չհասկանալով ինչ են քննադատում, ինչու են քննադատում, ընդհանրապես Facebook-յան իրականությունը հասել այն մակարդակի, որ մարդիկ միայն խոսում առանց հասկանալու, թե ինչի մասին են խոսում, առանց անգամ փոքրագին իսկ պատկերացում ունենալու։ Վստահ եմ, ձեր մոտ էլ շատ հարցեր կան կապված այս տոնի ժողովրդական ծիսակատարության կամ ժողովրդական տոնակատարության հետ, որի մասին ավելի շատ պիտի այսօր խոսենք որոշ բացատրություններ տալու համար, և ուրեմն կսպասեմ համակ ուշադրությամբ նաև ձեր հարցերին կապված տոնի տարբեր մանրամասների հետ։ Ուրեմն մեկ հարց, մեկ պատասխան է կոչվում մեր ծրագիրը, սիրելիներ, շատ չընդլայնելու և թեմայից թեմա չցատկելու համար կխնդրեմ, որ հիմնականում ձեր հարցերը տաք այսօրվա այս դեռնդառաջի տոնի համատեքստում, եթե հնարավոր է։ Իսկ հիմա նրանք, ովքեր կփափագեն, սիրելիներ, կխնդրեմ, որպեսզի ժամանակ չկորցնեք և կիսվեք մեր այս լայվ ուղիղ եթերով, կիսվեք ձեր էջերում, ձեր անհատական պատերի վրա, ուղարկեք ձեր ընկերներին, ովքեր որ կարծում եք, որ հետաքրքրված կլինեն կամ որոնց հետ երբևիցե այս հարցերի մասին, հոգևոր հարցերի մասին խոսել եք կամ պատրաստվում եք խոսել, որպեսզի իրենք էլ տեղյակ լինեն։ Նաև կխնդրեմ մեր ակտիվ հետևորդներից շատ-շատերին ուշադիր լինեն, երբ որ սարկավագագրքի էջին լայք եք անում, որովիցե մի հոդվածի ավելի ճիշտ է, ոչ թե էջի, այդ լայքը միայն այդ հոդվածի համար է մնում, այսինքն հավանումը, եթե դուք իսկապես հավանում եք գործունեությունը և կարծում եք, որ այն օգտակար և կուզեք միշտ ստանալ ծանոթություններ, պիտի խնդրեմ, որ ամբողջ էջին, հատուկ տեղ կա այնտեղ, հավանություն տաք, լայք անեք և այդպիսով մշտապես հետևեք։ Երբ որ սկսեցինք մեր հանդիպումը, ես նայեցի, մենք ունենք ուղիղ 8888 հավանություն, սիմվոլիկ թիվ է գուցե 3-4-8 իրար ետևից շարված։ Կխնդրեմ սիրելիներ, իսկապես նրանք, ովքեր որ հավանում են մեր գործունեությունը, կարևորում են այն, չխուսափեք ձեր հավանությունը տալ նաև լայքի տեսքով, ոչ առանձին, միայն առանձին հոդվածներին, այլ նաև ամբողջական կայքին, դրանով նաև ոգևորեք մեզ և մեծացնեք մեր լսարանը, ոգևոր լսարանը։ Ես էլ հիմա երկարախոսությունս դադարեցնեմ, ինքս կիսվեմ իմ էջի վրա, անձնական էջիս վրա, և անմիջապես առանց ձեր ժամանակը չարաշահելու անցնենք մեր քննարկմանը։ Սա եղավ, շատ բարի սիրելիներ, դեռնդառաջի տոնը, որ ամեն տարի կատարվում է փետրվար 14-ին, սա անշարժ տոն է, հայ եկեղեցին իր ուրացույցի մեջ ունի շարժական
եւ անշարժ տոներ եւ շատ քիչ են այն տոները, որոնք հստակ ֆիքսված ժամանակի վրա են, այսինքն սուր ծնունդ, տիարն ընթառաջ եւ ուրեմն մի քանի այդպիսի ուրիշ տոներ կան, օրինակ Աստվածածնի ավետումը եւ այլն, բայց տոների մեծամասնությունը շարժական են, հիմնականում կախյալ Տեր Հիսուս Քրիստոսի հարության տոնի հետ։ Ինչի է ինքը անշարժ տոն, դա որոշ հարցերի պատասխան ու մի քիչ ավելի ուշ կնայեմ, բայց որտեղից է գալիս այս տոնի պատմությունը։ Գիտեք, չեմ ուզի ձեր մտքի մեջ շատ խճճողվածություն առաջացնել, բայց ընդհանրապես մարդկանց մոտ տիարն ընթառաջ անվանումը այս վերջին շրջանում բավական բարդ է, վերջին շրջանում է գործածության մեջ մտել, չնայած այս տոնի պաշտոնական անվանումներից մեկն է։ Իրական անվանումը այս տոնի Մանուկ Հիսուսի կամ քառասնորյա Հիսուսի տաճար ընծայելու տոն, այդպես է ավելի երկար, որ ժողովրդի լեզվի մեջ ավելի հասկանալ լինելու համար շատ հաճախ անվանում են Տրանդես, գոնե Հայաստանում, Սփյուռքում ես այդ անվանումը երբեք չեմ լսել։ Եվ ուրեմն տոնի հետ կապված Տրանդես, Տիարն ընթառաջ, քառասնորյա Մանուկի տաճար ընծայելու տոն, բավական տարազան մեկնաբանություններ կան, եւ այդ մեկնաբանությունները շատ հաճախ սխալ ուղղությամբ են տանում, չասեմ ամբողջովին սխալ են, բայց շատ հաճախ մասնավոր այնպես են դրվում մեկնաբանությունները, որ սխալ են տանում։ Ուրեմն հիմա ես կխոսեմ նախ Մանուկ Հիսուսին քառասնորյա տաճար բերելու տոնի մասին, որը ուրեմն Աստվածաշնչով վկայված տոն է, այդ պատմությունը կա Աստվածաշնչի մեջ։ Եթե բացենք Ղուկասի ավետարանը, սիրելիներ, Ղուկասի ավետարանի երկրորդ գլխում գտնում ենք այսպիսի տողեր, երբ նրանց, խոսքը Մարիամի եւ Հովսեփի մասին է, հիմնականում Մարիամ Աստվածածնի Հիսուսի ծնունդից հետո տեղի ունեցող իրադարձություններ են, եւ ասում է, երբ նրանց սրբագործման օրերը լրացան, Մովսեսի օրենքի համաձայն Հիսուսին Երուսաղեմ տարան Տիրոջը ներկայացնելու համար, տաճարին տամ։ Ինչպես գրված է Տիրոջ օրենքում, ամեն արու զավակ, որ արգանդ է բացում, Տիրոջ համար սուրբ պիտի կոչվի, եւ Տիրոջ օրենքում Աստվածի համաձայն ընծա պետք է տալ 1 զույգ տատրակ կամ աղավնու 2 ձակ։ Ուրեմն այս հատվածը լավ հիշեք, որովհետև շատ կարևոր է։ Արդ Երուսաղեմում Սիմեոն անունով մի մարդ կար, եւ այդ մարդը արդար ու աստվածավախ էր եւ ակնկալում էր Իսրայելի մխիթարությունը, եւ Սուրբ Հոգին էր նրա մեջ։ Եւ Սուրբ Հոգուց հրամայված էր իրեն մահ չտեսնել, մինչեւ որ տեսներ Տիրոջ Օձյալին։ Նա հոգով առաջնորդված եկավ տաճարը, եւ երբ ծնողները Հիսուսի մանկանը բերին նրա վրա կատարելու ինչ որ օրենքի սովորության համաձայն էր, Սիմոնը Հիսուսին իր գիրկն առավ, օրնեց Աստծուն եւ ասաց։ Եվ այստեղ օրնության խոսքը, սիրելիներ, որը բաց են թողել, կներեք, կարող եմ Աստվածաշնչից կարդալ, որովհետեւ Սիմոն ուրեմն օրնեց եւ ասաց. «Այժմ ով Տեր, խաղաղությամբ արձակիր քո ծառային ըստ քո խոսքի, որովհետեւ աչքերս տեսան փրկությունը քո, որ պատրաստեցիր բոլոր ժողովուրդների առաջ, լույս, որ կլինի հայտնություն հեթանոսների համար, և փառք Իսրայելի քո ժողովրդի համար»։ Եվ նրա հայրն ու մայրը զարմացած էին այն խոսքերի համար, որ ասում էին նրա մասին։ Շարունակություն եմ տալ, խորհուրդ կտամ ձեզ, ձեր Աստվածաշունչերը բացեք, հետո Ղուկասի ավետարան երկրորդ գլուխ առաջին համարից, ընդհանրապես երկրորդ գլուխը կարդաք։ Ուրեմն համառոտ են պատմությունը Հիսուսի ծնունդից որոշ շրջան հետո, երբ որ մաքրագործելու օրերը հասան, հրեական սովորության Մարիամը եւ Հովսեփը Նազարեթից մինչեւ Երուսաղեմ գնացին Մանուկ Հիսուսին տաճարին ընծայելու համար, ինչը որ մովսիսական օրենք էր։ Բայց ինչ օրենքի մասին է խոսքը, կարող են գտնել Ղևտացիների գրքի 5 տակարանում, օրենքների գիրք կար Ղևտացիներ կոչվող, ուրեմն այդ գրքի 12-րդ գլխում, համառոտած եթե կարդամ, այսպիսի օրենք կա. Տերը խոսեց Մովսեսի հետ ու ասաց. «Խոսիր Իսրայելի որդիների հետ եւ ասա նրանց, եթե որևէ կին հղիանա եւ արուզավակ ծնի, թող նա անմաքուր համարվի 7 օր։ Դրանից հետո 33 օր էլ նա պետք է սպասի, որպեսզի մաքրվի իր արյունը։ Երբ լրանան որդու կամ դստեր ծննդից հետո նրա մաքրության համար սանվաղած օրերը, նա 1 տարեկան գառ թող ողջակեզանի, 1 զույգ աղավնի կամ տատրակ թող բերի մեղքերի քավության համար վկայության խորանի դուռը քահանայի մոտ»։ Ուրեմն սա հրեական մի օրենք էր, որի համաձայն երեխայի ծնվելուց 40 օր հետո երեխային տանում էին տաճար կատարելու համար
ընծայում կամ ընծայաբերում, նվիրելու Աստծուն, Աստծո ապավինությանը։ Ուրեմն, եւ սա հրեական օրենքի մեջ մշտապես վերաբերում էր հատկապես տղաների երեխաների եւ առաջին ծնված տղաների երեխաների, աղջիկների համար էլ կար, բայց այլ պայմաններ էին հրեական սովորությամբ։ Սա արդեն մեզ չհետաքրքրող հարցն է։ Բայց ուրեմն Հիսուս 40 օրական էր, երբ որ իրեն ծնողները տարան տաճար։ Փակագծերի մեջ ուղակի ասեմ, գիտեք, մեր եկեղեցում եւ ժողովրդական սովորության մեջ կա երեխայի 40 կանելու կարգը, եւ այդ սովորությունը գալիս է հենց այստեղից, որ մենք Հիսուսի օրինակը վերցնելով մեր զավակներին 40-րդ օրը տանում ենք եկեղեցի, որտեղ քահանան կատարում է կարգ երեխային տաճար ընծայելու։ Որոշ մաշտոցներում կա նաեւ կարգ մոր համար, մոր սրբագործման, մաքրագործման համար, որով ուրեմն մայրը իրավունք է ստանում երեխայի հետ տաճար մտնելու։ Դրա մասին, եթե կուզեք, վերջավորության ավելի կխոսենք, որպեսզի մեր նյութից չշեղվենք։ Ուրեմն տեսնում եք, որ սիրելիներ, Հիսուս 40 օրական էր, երբ որ տարվեց Երուսաղեմի տաճար եւ տեղի ունեցավ պատմական այս կարևոր երևույթը։ Դրա համար տոնը կոչվում է Հիսուսի 40-օրյա տաճար գալու տոն։ Եթե հունվար 6-ից հաշվեք 40 օր, 43-րդ օրը կլինի փետրվարի 14-ը։ Դրա համար, քանի որ հունվար 6-ը անշարժ տոն է, փետրվարի 14-ը եւս անշարժ տոն է Հիսուսի ծնունդից ճիշտ 40 օրեր հետո, տիարն ընթարաճի կամ մանուկ Հիսուսին տաճարին ընծայելու տոնակատարություններն ենք մենք կատարում։ Իհարկե, տոնակատարությունները սկսում ենք 13-ի երեկոյան, մի քիչ հետո ավելի կմանրամասնեմ։ Պարզ լինելու համար նաև, սիրելիներ, որ այս տոնը հայ եկեղեցու ինքնահնար կամ չգիտեմ սարքած տոններից չէ, ինչպես շատ-շատերը մեկնաբանում են, կամ հեթանոսությունից գողացած տոն չէ, ասեմ, որ կաթողիկե եկեղեցին այսօր փետրվարի 2-ին եւս տոնում է տեառն ընթառաջի կամ մանուկ Հիսուսին տաճար ընծայելու տոնը։ Ինչու այսօր? Որովհետեւ գիտեք, որ կաթոլիկյան օրացույցի համաձայն Հիսուսի ծնունդը դեկտեմբեր 25-ին է տեղի ունեցել։ Եթե դեկտեմբեր 25-ից հաշվեք 40 օր, կհանդիպեք փետրվար 2-ին։ Ուրեմն ça ինչ որ առումով համաքրիստոնեական տոն է, ունի նաև ուղափար եկեղեցին այս տոնը։ Եվ ուրեմն հայ եկեղեցու մեջ իր անշարժ լինելու շնորհիվ նաև շատ տարածված եւ շատ հայտնի տոն է, որի շուրջ նաև բավական ժողովրդական ավանդույթներ են հյուսվել, բավական ժողովրդական եւ ավանդական տոնակատարություններ կան։ Բայց ես կուզեմ մինչ դրանց հասնելը խոսել նաև ինչու է տոնը կոչվում տիարն ընթարաջ։ Այստեղ երկու մեկնաբանություն կարող եմ բերել։ Առաջին մեկնաբանությունը բուն աստվածաշնչյան մեկնաբանության հետ է կապված, երբ որ Հիսուսին տաճար տարան Սիմեոն անունով մի մարդ, ծերունի մի մարդ, ավանդությունը ասում է, որ նա մի քանի 100 տարեկան էր, հետա գեղեցիկ մի ավանդազրույց կա այդ մասին, ուրեմն Հիսուսին եկավ ընթառաջ եւ գրկեց Հիսուսին, վերջը նաեւ Աննա անունով մի մարգարեի եկավ նորից Հիսուսին ընթառաջ եւ մարգարեացավ Հիսուսի մասին։ Ուրեմն բայց իմաստով տոնը կարող ենք անվանել տիարն ընթառաջ, գնալ տիրոջը ընթառաջ, գրաբար բառն է։ Բայց նաև կա եկեղեցական մի ավանդություն նորից հիմնված 5 տակարարյան մարգարեության վրա, համաձայն որի, երբ որ մանուկ Հիսուսին ծնողները տաճարին տանում են ընծայելու, փողոցներում դատարկ վիճակ էր, ինչու կամ առավոտյան կամ երեկոյան ժամեր, եւ ուրեմն երբ որ մոտեցնում են տաճարի տարածքին են մոտենում, տաճարը ուներ մի դուռ, որը երկար տարիներ փակված եւ բացված չէր, եւ այդ տաճարի դուռը հրաշքով ինքնաբերաբար բացվում է, եւ իր երկար ժամանակ բացված չլինելու հետեւանքով շատ մեծ աղմուկ է հանում, որտեղ մեծ դարպաս էր հավանաբար, եւ ուրեմն ամբողջ ժողովուրդը լսում է, որ ինչ որ աղմուկ ելավ, եւ մթնշաղ լինելով կրակ վառած, ճրակներ վառած ելում են տեսնելու համար այն պատճառը, ինչի համար եղել է, շատերն էլ գուշակելով, որ դա տաճարի փակված դուռն էր, որը բացվեց։ Սա եկեղեցական մի ավանդություն է, որը հիմնվում է Եզեկելի մարգարեության 44-րդ գլխի վրա։ Ուրեմն Եզեկել մարգարեն գրում է. «Նա ինձ հետ դարձրեց սրբարանի արտաքին դռնով, որ նայում էր դեպի արևելք, այն փակված էր. Տերն ինձ ասաց. «Այդ դուռը փակ է մնալու ու չի բացվելու, նրանով ոչ ոք չի անցնելու, որպեսզի Իսրայելի Տեր Աստվածը մտնի այդտեղով»։ Ուրեմն այդ ավանդությունը հաստատում է, որ Տեր Հիսուս Քրիստոս ըստ մարգարեության խոսքի դուռը բացվեց եւ այդ դռնով կարողացավ
առաջին անգամ ինքն էր, որ այդ դռնով կարողացավ մտնել եւ ժողովուրդը ելավ Տեր Հիսուսին ընդառաջ։ Ուրեմն ընդհանուր առումով դառնաթարաչի տոնի հոգևոր պատմությունը այս է։ Դրա մեջ ուրիշ հոգևոր խորք կա, որ խորհուրդ կտամ, որ անպայման ամսի 14-ին մասնակցեք Սուրբ Պատարագի եւ ուրեմն նաեւ Սուրբ Պատարագի ընթացքում հաղորդ դառնաք տոնի խորհրդին եւ ստանաք հոգևոր քարոզնու падգամը տոնի։ Եվ ուրեմն դառնաթարաչի տոնը հայ առաքելական Սուրբ Եկեղեցին տոնախմբում է ամսի 14-ին պատարագով եւ ուրեմն հատուկ արարողակարգով, որը վերջին շրջաններում է մտել, որ կոչվում է նորապսակների օրնության կարգ, որովհետեւ ժողովրդական ստուգաբանության, ժողովրդական սովորույթների մեջ միշտ դառնաթարաչը կապվել է նորապսակների հետ։ Սա կարող են հաստատել նաեւ ազգագրագետները։ Եվ մյուս կողմից նաեւ իր հոգևոր բացատրությամբ Սուրբույս Մարիամը եւ Հովսեփը ինչ որ առումով նորապսակներ էին, որովհետեւ 40 նորական մանուկ ունեին եւ գնացին տաճար ընծայելու, այդ առումով եւս համարվում է տոնը նորապսակներին ընծայված։ Բայց տոնի նշումը, տոնակատարությունները սկսում ենք 13 փետրվարի երեկոյան։ Ինչու՞։ Այս երևույթին բավական հաճախ կարող եք ականատես լինել հայ եկեղեցում, որովհետև ծիսակարքիային դասակարգման հետևանքով, կամ հաշվարկման պատճառով օրը, ծիսական օրը փոխված է համարվում երեկոյան ժամերգությունից հետո։ Ուրեմն 13-ի երեկոյան կատարվում է ժամերգություն, իսկ ժամերգության ավարտին տեղի է ունենում նախատոնակ, դա հայ եկեղեցու մեծ տոներից առաջ կատարվող ծիսակարգի արարողություն է, հաջորդ օրվա տոնական շարականներն են երկվում, այսինքն նախապատրաստվում են մարդիկ տոնին, տրամադրության մեջ են մտնում։ Եվ հայ եկեղեցու մեջ կա մի ավանդույթ, համաձայն որի վառում են ճրակները խորանից մարդիկ, ի նշան այն պատմության, որ քիչ առաջ պատմեցի, թե ինչպես էին մարդիկ ելել Տեր Հիսուսին ընդառաջ Երուսաղեմի փողոցներում իրենց ձեռքերը ճրակներ, կրակներ ունենալով։ Այստեղ կուզեմ մի վերջակետ դնել սիրելիներ եւ հստակեցնել, որ հայ առաքելական եկեղեցին չի նշում, չի տոնում տերնդեզը։ Դուք կարող եք նման մեկնաբանություններ կամ խոսքի մեջ արտահայտված արտահայտություններ լսել երբեմն անգամ հոգևորականներից, որովհետեւ շատ հաճախ մենք օգտագործում ենք տերնդեզ բառը ավելի հասկանալի լինելու ժողովրդին, շատ շատերը չգիտեն ինչ է տերնդեզը, բայց տերնդեզ տոնը մենք չենք նշում, մենք նշում ենք Տեր Հիսուս Քրիստոսի 40-օրյա տարեհասակում տաճար ընծայվելու տոնը կամ դառնաթարաչը։ Ուրիշ հարց, որ կան մեկնաբանություններ տրնդես բարի հետ կապված, որոնց ստուգաբանությանը ես անձնապես շատ վստահ չեմ, դա իմ անձնական կարծիքն է, լեզվաբանները կարող են ինձ ուղղել, ոմանք ասում են, որ տրնդեզը թարգմանում է տերնդեզ, ոմանք թարգմանում են տրնդեզը տաթևացին, կարծեմ այնպեսի մի մեկնաբանություն էր տալիս գրաբարով, կդժվարանում հիշել, Տերը այստեղ է, այսպեսի մի բացատրություն գրաբար մեկնաբանությամբ, բայց ամենայն դեպս ուզեմ հստակ իմանանք, որովհետև հիշում եմ ամիսներ առաջ մի երիտասարդ այդպես շատ ինչ ոճով ասեմ, համարցակ ոճով, եթե ուրիշ բառ չօգնեմ, հարցակվել էր վրաս, համոզելով, որ հայ եկեղեցին տոնում է տրնդեզը։ Ես ասացի, որ դու չես կարող գտնել մի աղբյուր, որտեղ նշված լինի, որ հայ առաքելական եկեղեցին ունի տրնդեզ անունով տոն։ Չկա այդպիսի տոն հայ եկեղեցու տոնակարգում, դա ժողովրդական անվանումն է կամ ժողովրդական ստուգաբանությունը։ Որոշ ազգագրագետներ ասում են, որ տրնդեզը Տիր Աստծուն նվիրված ինչ-որ տոնակատարություն է եղել հայկական հին հավատալիքների համաձայն, դա ոչ կարելի է մերժել, ոչ էլ կարելի է ընդունել, դա եթե եղել է, այլևս դրա մասին խոսակցություն չեն կարող անել, բայց փաստը մնում է փաստ, որ հայ եկեղեցին տրնդես, Տիր Աստծուն նվիրված տոն, կրակապաշտություն, հեթանոսություն եւ նման բաների մասին երբևիցե չի քարոզում եւ չի գովաբանում նման մոտեցումները։ Հիմա խոսենք հենց այդ կետի մասին, որ վերաբերում է հենց խարույկին կամ կրակին, որը շատ հաճախ վառվում է եկեղեցիներին կից։ Իդեպ դա մեծ մասամբ ատարվում է Հայաստանում, Սփյուռքում բավական նորույթ երևույթ է ինքը, Սփյուռքում շատ տարածված չի, որովհետև ինքը հայկական, ավանդական կամ ժողովրդական տոնակատարության տարբերակ է։
Ուրեմն կրակապաշտության հետ կապված ինչի նախ ինչի հասկանանք թե ինչի է հայ եկեղեցին ասեմ խրախուսում գուցե խրախուսում կամ արտոնում այդ կրակը վառվելը որովհետև այդ կրակին տրված է նոր բովանդակություն կամ այլ բովանդակություն կամ որոշները կարող են կարծել ըստ եկեղեցու վարդապետների մեկնաբանության այդ կրակը խորհրդանշում է հավիտենական կրակը, որի մեջ այ պիտի այրվեն մեղավորները եւ որով պիտի փայլվեն որպես ոսկի դուրս գան արթարները։ Որոշ դեպքերում այն խորհրդանշում է հենց այն կրակները, որ ժողովուրդը իրենց ձեռքը բռնած գնում էին դիմավորելու մանուկ Հիսուսին։ Բայց իմ անձնական կարծիքով աջ եւ ձախ ընկնելու փոխարեն մենք պետք է ընդունենք մի պարզ փաստ։ Հայ եկեղեցին հայ ժողովրդի ծոցից դուրս եկած եկեղեցի է, որը երբևիցե չի փորձել ջնջել կամ արմատախիլանել ժողովրդական սովորույթներն ու տոնակատարությունները։ Եվ ուրեմն կրակի վառելը կամ ուրիշ բաներ, որոնք սովետական շրջանից մինչև այսօր հոլովում են որպես հեթանոսությունից փոխառնված երևույթներ կամ որ եկեղեցին չկարողացավ դրանք ջնջել եւ դրանց փոխարեն բերեց քրիստոնեական միտոն հաստատեց, որպեսզի դրանք ջնջի, դրանք ուղղակի մանկական ասացվածքներ են, որոնք որևիցե հիմք չունեն։ Այո, հայ ժողովուրդը ունի իր պատմությունը, ունի իր վաղնջական ժամանակներից եկած սովորույթները, որոնք ունեցել են գուցե կրոնական հիմք, գուցե չեն ունեցել կրոնական հիմք, բայց ժողովուրդը սիրում է իր տոնակատարությունները եւ պահպանում է, եւ դա մեր ժառանգությունն է, դա մեր ունեցվածքն է։ Հիմա այն հեթանոսները, որոնք մեղադրում են հայ եկեղեցուն իբր թե հեթանոսական ժառանգությունը ոչնչացնելու մեջ, ինչ որտեղ երախտապարտ պիտի լինեն հայ եկեղեցուն, վերհիշելու որ հայ եկեղեցու միջոցով եւ արտոնությամբ է, որ շատ-շատ ազգային հին ժողովրդական սովորիտներ մնացել են ժողովրդական կիրառության մեջ, որովհետեւ հայ եկեղեցին ժողովրդական սովորիտներին, ժողովրդական տոնակատարությունների խաղիկներին բնականաբար դեմ չի կարող դնել։ Ուրիշ հարց է, թե դրանց ինչ բովանդակություն է տրվում։ Ինչպիսի բովանդակություն է տրվում։ Համեմատելու համար ասեմ, սիրելիներ, վերջերս շատ-շատ հայտնի դարձան, այսինքն ավելի մեջտեղ ելան ազգագրական պարերը, տարբեր խմբեր փողոցներում են պարում, անգամ առաջարկ կար դիպլոմներում դասավանդելու, կարծեմ փորձ եղավ։ Եթե մենք դրան չնայենք որպես պար, այլ մտնենք դրա խորքային ցալքերի մեջ, անգամ մեր ժողովրդական ազգագրական պարերի մեջ լեցուն ծիսական երկրպագության, փառաբանության, ինչ որ աստվածների նվիրված, հեթանոս աստվածներին նվիրված տարեր, դետալներ եւ սիմվոլիկաներ կան։ Ցանկացած ազգագրագետ կամ բարի մասնագետ իմ ասածները կհաստատի։ Հրաժարվենք մեր պարերից, ասենք որ դրանք հեթանոսական են։ Ոչ, կրակն էլ ինքնին առհասարակ աշխարհի աշխարհընկալման մեջ մարդկության, հատկապես մինչև վաղ միջնադար մարդկային աշխարհընկալման մեջ աշխարհը 4 տարերից էր բաղկացած՝ կրակից, ջրից, հողից եւ օդից եւ ամեն բան կյանքում կառուցվում էր այդ 4 տարերի շուրջ, փիլիսոփայությունը պատտվում էր այդ 4 տարերի շուրջ եւ հայերը բացառություն չեն։ Կրակ ամենօրյա կիրառության մի առարկա էր, որը ցանկացած տոնակատարության հիմքում կարող էր լինել՝ Տիր Աստծուն նվիրված լինել, թե Տիր Աստծուն նվիրված չլինել։ Ուրեմն մեղադրել հայ եկեղեցուն, թե իբր թե կրակապաշտություն է քարոզում դրանով, ծայրահեղ սուտ է, որովհետեւ եկեղեցին երբեք չի ասում. եկեք հավաքվենք հիմա կրակի շուրջ և պաշտենք մեր Տիր Աստծուն, կամ սա Տիրի պաշտամունքն է, որը մենք խրախուսում ենք եկեղեցիներուն կատարել։ Դա ասել առնվազն հիմարություն է, որովհետև հայ եկեղեցին Քրիստոսին նվիրված եկեղեցի է։ Մեր հավատքի լուսոհայր Գրիգոր Լուսավորիչը ոչնչացնում էր հեթանոսական կրակարանները, դրանց փոխարեն եկեղեցիներ կառուցելով եւ քրիստոնեական սրբարաններ հաստատելով։ Սրա մասին Ագաթան Գևոսը բազմաթիվ վկայություններ ունի։ Ինչու՞, որովհետև արտոնելի չէ քրիստոնեայի համար կրակապաշտությունը։ Ինչպես կարող է հետագայում ասենք, թե այս սովորությունը մտներ հայկական կենցա։ Կամ երեք կարդում էի Սուրբ Սարգսի վարքը, ամսիութին Սուրբ Սարգսի տոնը պիտի լինի, եւ Սուրբ Սարգսի վարքի մեջ, երբ որ հայ եկեղեցու ամենա ճանաչված, ամենա տարածված սրբերից մեկն է Սուրբ Սարգիսը, երբ որ Պարսից շապո արքան Սուրբ Սարգսին ձերբակալած բերում է Աթիան, նրա դիմաց կրակ են վառում եւ ասում են պիտի երկրպագես այս կրակին։ Եվ Սուրբ Սարգիսը ասում է, որ ես հավատում եմ երկնքի եւ երկրի արարչին, տիեզերքի արարչին, նա որ ստեղծել է ամեն բան եւ ստեղծել է նաեւ այս կրակը։ Ես չեմ երկրպագելու երբեք մարդու կողմից
կերտված աստվածների, որովհետև իմ աստված մեկ է եւ աննյութական է, հոգի է աստված եւ նրան հոգով պիտի երկրպագեմ։ Հիմա ինչ եք կարծում, հայ եկեղեցին, որ Սուրբ Սարգսին ընդունել է որպես սուրբ իր այս խոսքերի եւ իր քաջության, իր հավատքի խիզախության համար պիտի արտոնի հեթանոսության տարեր եկեղեցու մեջ, ասողները ծայրահեղ սխալվում են։ Մյուս կետը, ինչու չի կարող դա լինել կրակապաշտություն, սիրելիներ, որովհետև եկեղեցին իր, այսպես ասած, իրեն կից թույլ տալով ժողովրդական այս տոնակատարությունը, ժողովրդական այս սովորությունը, որ ժողովուրդը սիրել եւ տեղափոխել է, կցել է դեռ ընթարաճի տոնին, ես չեմ կարող ասել ինչու հենց այս տոնին, դրան հեթանոսական երանգ չտալու համար մենք միշտ կրակը վառում ենք խորանից, Սուրբ խորանից իջեցված, ճրակից վառված մոմի միջոցով, այսինքն սա փոքրիկ դետալ է, բայց կարևոր դետալ է։ Ոմանք երբեմն մեջբերում են կատարում հին կտակարանից, ասելով, որ դա արգելված է, սա շատ կարևոր կետ է։ Սրանից երևի մի 5 տարի առաջ մի հասարակական գործիչ, որ այսօր падգամավոր է ազգային ժողովում, այսպես համացանցով բում էր արել լիփրտե, բացահայտելով Աստվածաշնչից մի հատված եւ շատ աղանդավորներ ուղակի սկսեցին սփրել իր խոսքերը, չգիտեմ իր կապը որքան է աղանդավորների հետ, բայց ամենայն դեպս ուրեմն երկրորդ օրինաց գրքում մի տող կա, որը շատ հաճախ մարդիկ մեջ են բերում, ասելով, տեսեք ինչ է գրված Աստվածաշնչում, որ այդ կրակը կամ դրա վրա եւ ցատկելը արգելված երևույթ է։ Ինչ է գրված երկրորդ օրենքում, գրված է. Ձեր մեջ թող չգտնվի այնպիսի մեկը, որն իր տղային կամ աղջկան կրակի բովից անցկացնի, կախարդությամբ կամ գուշակությամբ զբաղվի, մոգություններ անի եւ մի խոսքով որթեգրի այն ամենը, ինչ որ հատուկ են օտար կրոններին եւ օտար աստվածություններին։ Այստեղ անցկացնել կրակի բովից արտահայտությունը շատերը մեկնաբանում են որպես ճիշտ ուրեմն տիարդնթարաչից հետո կատարվող, նախատոնակից հետո կատարվող ժողովրդական տոնակատարության հակառակ մեկնաբանություն։ Եթե այդ մեկնաբանությունները օգտագործողները մի փոքր ուշադրությամբ կարդային Աստվածաշունչը եւ ընդամենը երկրորդ օրենք 12-րդ գլուխը կարդային, կտեսնեին, որ այնտեղ շատ հստակ բացատրված է այս կետը։ Ինչ է գրված։ Նույն կերպ չվարվես քո Տեր Աստծո նկատմամբ, որովհետև նրանք իրենց կուրքերի համար անում են գարշելի բաներ, որոնք ատելի են Տիրոջը, որովհետև նրանք, ուշադրություն, իրենց տղաներին ու աղջիկներին հանում իրենց կուրքերի, այրում են կրակի վրա։ Եթե երբևիցե տեսել եք, որ հայ եկեղեցին խրախուսի, որ եկեք կրակը գցենք այս երեխաներին, այրենք եւ զոհ մատուցենք Տիր Աստծուն, Քչաստծուն կամ չգիտեմ ուրիշ մի աստվածության, ես ձեզանից ներողություն կխնդրեմ, բայց նման երևի երբեք չի եղել։ Անցնել կրակի բովից արտահայտությունը հին կտակարանում նշանակում էր զավակների զոհաբերություն, ողջակի զում, եւ դրա մասին կարող եք ապացույցները գտնել 4-րդ թագավորություններ 16-րդ գլխում, 17-րդ գլխում եւ 21-րդ գլխում, որտեղ թագավորները իրենց ռազմական հաջողությունների համար իրենց զավակներին ուղակի ողջակի զում էին կրակի վրա հեթանոսական սովորությամբ, որպեսզի աստվածներ իրենց հանդեպ բարեհաճ գտնվեին։ Բայց նման երևույթ հայ եկեղեցում չկա։ Ընդհակառակը կա մեկ այլ երևույթ։ Հայ եկեղեցին խրախուսում է այդ օրը կրակի վրայով ցատկելը, որպես նշան այն բանի, որ մենք կուրքեր չենք երկրպագում, այլ մենք ոտնահարում եւ կրակի տակ ենք, ոտքի տակ ենք առնում այդ կրակը։ Որովհետև նա, ով որ կրակը երկրպագում, կրակը գետնի վրա չի վառում եւ դրա վրայով չի ցատկում։ Սա կարող են հաստատել նաեւ պատմամշակութաբանները կամ ազգագրագետները։ Կրակը վառվում է հատուկ ատրուշանի մեջ, գետնից բարձր դիրքի վրա եւ դրա վրայով ցատկելը արգելված է։ Ուրեմն չեն կարող հասկացել, որ հայ եկեղեցին կրակապաշտության հետ որևիցե ինչ որ արտոնություններ է տվել կամ չի կարողացել հեթանոսական տոնը ջնջել։ Սա ընդամենը ազգային ժողովրդական սովորությունն է, որը ժողովուրդը կապել է տիարդնթարաճի տոնին։ Ինչի՞ եմ ասում ժողովուրդն է կապել տիարդնթարաճի տոնին, ոմանք ասում են, որ հայ եկեղեցին է բերել եւ Քրիստոսի տիարդնթարաճի տոնը, Քրիստոսի տաճարին ծայման տոնը հարմարեցրել է կրակի պաշտամունքին վերաբերող օրվան, որպեսզի այն ծածկի։ Սա կատալիան անգրագիտության մի արտահայտություն է, սիրելիներ, որովհետև ես սկզբից հենց ասացի, որ տիարդնթարաճը ունի իր հստակ հաշվարկման ծրագիրը, այն կապված է Տեր Հիսուս Քրիստոսի ծնունդի հետ։ Ծնունդից ուղղակի 40 օրեր հետո է տեղի ունենում տիարդնթարաճը, ուրեմն եւ դա 40 օրերի հաշվարկը վկայված է Աստվածաշնչով,
չեմ կարծում, որ պատահականորեն այդ բոլորը կարող էին իրար համընկնել։ Չէ, այստեղ կա հստակ ծիսական հաշվար։ Ավելին ասեմ, սա վերաբերում է բոլոր այն տոներին, որոնք որ ասում են, որ հայ եկեղեցին բերեց եւ հարմարեցրեց, տեղը դրեց, Գրիգոր Լուսավորչը չկարողացավ ջնջեց։ Ցանկացած կրոնածիսական համակարգ ունի իր ուրույն օրացույցը, տոնացույցը։ Եթե ստեղծում ես կրոն, այդ կրոնին համապատասխան տոնացույց պիտի անես։ Դա ամենաբարդ գործն է։ Մահմեդականներն ունեն իրենց տոնացույցը եւ հաշվարկները, հիմնականում լուսնի հետ կապված քրիստոնյաները դարերի ընթացքում տարբեր տեսակի օրացույցներ ու տոնացույցեր են օգտագործել՝ Գրիգորյան, Հուլիանյան եւ այլն եւ այլն։ Եվ ցանկացած կրոն հիմնված է օրացույցային հաջորդականության վրա, որովհետեւ կրոնական տոները, ծիսակատարությունները, տարբեր տեսակ հարցերը պետք է ճիշտ հաշվարկված լինեն։ Ամենադժվար բանը կրոնի մեջ վերացնելու, դա ժողովրդի մեջից արմատախիլ անելը օրացույցը, օրակարգը, որովհետև ժողովուրդը ներքին ժամացույց է դնում իր վրա եւ ուրեմն այդպեսով որոշում է, որ օրինակ օգոստոս 1-ին պետք է նավասարդ լինի, բայց մենք տեսեք, որ մենք օգոստոս 1-ին արդեն դարեր շարունակ նավասարդ չենք տոնախմբում։ Հետևաբար միամիտ է կարծելը, որ այդքան հեշտ էր Գրիգոր Լուսավորչի համար վերցնել եւ հակառակ բանը անել, վերցնել օրինակ տիրին նվիրված տոնը, բերել եւ հարմարեցնել Տիարդընթարաչի օրվան, Քրիստոսի 40-օրյա Գալստյան տոնի օրվան։ Սա եւս միամիտ մտածողություն է եւ քննադատության իմ կարծիքով չի դիմանում։ Ուրեմն կմնա վերջին մի կետը, սիրելիներ, որի մասին կուզեի խոսել, նորից կրակի սխալ կիրառության հետ։ Սա արդեն եկեղեցու մեկնաբանությունը չի, այլ ժողովրդի անտեղյակության պատճառով է տեղի ունենում։ Անշուշտ կրակ վառելը ժողովրդական մի տոնակատարություն է, որին դեմ չէ եկեղեցին, որովհետև դա մեր ժողովրդի, մեր մշակույթի մի մասն է, ժողովուրդը սիրել է այդ տոնակատարության այդ տարբերակը եւ պահել։ Ավելին ասեմ, սովետական տարիներին կամ հետ սովետական տարիներին, երբ որ ես փոքր էի, շատերը չգիտեին տոնի մասին, չէին հետաքրքրվում, չէին գնում եկեղեցի, բայց ամեն փողոց, չգիտես ինչու, այդ օրը հավաքվում էին եւ մարդիկ ամեն մեկը տանից փայտ էր բերում եւ կրակ էին վառում։ Այսինքն, սա նաեւ որոշակի նպաստել է, որ տոնի ժողովրդական մասը պահելով, ապահովելով ժողովրդի մեջից չջնջվի հիշատակը տոնի։ Հակառակ, որ աթեիզմի ազդեցության տակ շատերը չգիտեին, թե այդ կրակը ինչի են վառում, ինչ տոնի կապակցությամբ են վառում, եւ անունը տրնդեզ էին դնում եւ այդպես հարցը փակվում եւ գնում էր։ Բայց դրա հետ միասին կան շատ սխալ երևույթներ, պետք է ընդունել, որոնց դեմ մենք անձնապես պիտի պայքարենք, ամեն մեկս։ Եկեղեցին որքան է դրանց դեմ պայքարի, իմացողը պիտի չանի, չիմացողը պիտի սխալ քայլերը նորից անի։ Օրինակ բերելու համար ասեմ, ուրեմն հարազատներիցս մեկի նորապսակությունից հետո տրանդեզին էինք հրավիրված Տիարդընթարաչի տոնին, գիտեք, նորապսակների տներ են հավաքվում, եւ իրենց բակում կրակ վառեցին, կրակը բերել էին եկեղեցուց, խորանից վառված կրակից բերել էին, եւ ուրեմն վառել էին կրակը եւ ցատկեցին նորապսակները վրայով, ժողովրդական այդ մասավորին, եւ հանկարծ Միկին եկավ, ձեռը մեկ հետ էսպես մեծ ածուխի կտոր կրակը վառված, հարցին, թե արի մազերդ պիտի խանձեմ։ Ես մեջտեղ ընկա, ասի, որ գիտեք, դա ճիշտ քրիստոնեական սովորություն չէ, դա ծնոտիապաշություն կամ հեթանոսություն է, ինչ կապ ունի այս ամեն ինչ այստեղ, այն ժամանակ դեռ կամ դպիր էի կամ սարկավակ էի։ Այսինքն այսպես լավ քաշվեց, բայց մի պահ, երբ որ շրջվեցի, տեսա, որ վազեց հարցի հետևից, ինձանից թաքում հարցի մազերը ամեն դեպքում խանձեց։ Այսինքն նման սնոտիապաշտությունները, գուշակություններ անելը, շորեր վառելը, մազեր նետելը մեջը, չգիտեմ, 7 շրջան պատտվելը, ևար հասարակ պատտվելը, դրանք բոլորը հակառակ են, դրանք բոլորը անշուշտ մեզ նետում են ոչ թե քրիստոնեության գիրկը, այլ մեզ դարձնում են սնոտիապաշտ կամ իսկապես ինչ-որ հեթանոսական տարերով լծված անձնավորություններ։ Ավելին ասեմ, մեր օրացույցների մեջ, երբ որ նշված է, որ Տիարդընթարաչի տոնի օրը սովորություն կա կրակ վառելու, մեկ տող կա գրաբարով գրված, գրված է «խոտելի է շրջել ըս հրով»։ Գրաբարից թարգմանած ստացվում է «արգելվում է շրջել կրակի շուրջ»։ Ես շատ հաճախ տեսել եմ տեղեր, որտեղ մարդիկ շուրջ պար են բռնում, եկեղեցին հստակ ասում է՝ «դա արգելված երևույթ է»։ Ինչու՞,
որովհետև ծիսական ստուգաբանությամբ առհասարակ համաշխարհային ցանկացած կրոնի մեջ գրեթե պիտի ասեմ, ինչ որ բանի շուրջ պատտվելը երկրպագության եւ պաշտամունքի խորհրդանիշ ունի։ Ուրեմն մենք չենք շրջընկրակի շուրջ եւ արգելում է եկեղեցին պատտվել կրակի շուրջ, որպես երբևիցե չդիտարկվի դա որպես երկրպագություն այդ կրակի։ Այլ արտոնվում է ցածկել կրակի վրայով, որպեսզի մարդիկ վստահ իմանան, որ այդ ցածկը խորհրդանշում է ոտնահարում, հեթանոսական անհավատության կամ սխալ հավատքի եւ լուսավորում Տեր Հիսուս Քրիստոսի հավատքով։ Ուրեմն կարծեմ, թե ես ավարտեցի, հա, կներեք։ Այսօր մի տղա, երբ որ հայտարարությունը տարածեցի մեր խմբում, մի տղա տակը գրեց, հարց տվեց, թե ինչու ենք դեռնդ առաջի տոնը կատարում Սուրբ Վալենտինի օրը։ Սուրբ Վալենտինը դեռ չկար, եթե կա, եղել է երբևիցե ինքը, երբ որ Տեր Հիսուս Քրիստոս 40 օրեկան ընծայվեց տաճարին։ Ուրեմն ոչ թե դեռնդ առաջի օրն ենք Սուրբ Վալենտինի օրն ենք կատարում դեռնդ առաջը, այլ Սուրբ Վալենտինի օրն է համընկել դեռնդ առաջին։ Բայց ուրիշ կետ էլ ասեմ, որ նյութի հետ շատ չի առնչվում։ Մենք հայերը Սուրբ Վալենտին չունենք, չենք ունեցել եւ չպիտի էլ ունենանք, որովհետեւ Սուրբ Վալենտինը հորինած առևտրային մի տոն է, տոնակատարություն է, առևտրային եմ ասում, որովհետեւ մենք մարքեթինգի համար է հիմա այսօր միայն ծառայում, բարի զբոնի մասով հորինված մի պատմություն է, ոչ իրական մի պատմություն, որը որոշակեորեն կիրառություն ունի ռոմեական-կաթոլիկ եկեղեցում, բայց խորթ է հայերիս համար եւ խոտելի է, ճիշտ չէ հայերիս համար տոնել մի տոն, սիրո տոն, մի սրբի անունով, որը ընդհանրապես գոյություն չի ունեցել։ Դրա փոխարեն Փառք Աստծո, մենք մեր ժողովրդական սովորույթների տոնակատարությունների մեջ ունենք Սուրբ Սարգսի նվիրված տոնակատարությունները, խորհուրդ կտամ Սուրբ Սարգսի տոնով, հայկական ավանդույթով ձեր սիրահարների տոնը նշեք եւ ուրախանաք։ Իսկ Վալենտին, ինչպես որ ասացի, 14 փետրվար լինի, թե 31 փետրվար, միևնույնը չկա, ինչպես որ 31 փետրվարը չկա։ Այսքանը սիրելիներ, ես իմ ասելիքս գրեթե վստահ եմ, որ ավարտեցի։ Եթե կան հարցեր, հիմա փորձեմ հարցերին անդրադառնալ։ Անընդհատ, ովքեր որ գրում են, օրնեցեք Տեր Հայր Աստված ձեզ օրնի, ովքեր որ բարևներ են ուղարկում Աստծու բարին ձեր բոլորի հետ, շնորհակալ եմ, որ մեզ հետ եք, միացակ եւ հետեւում եք։ Արման Ժորայի Բալյանը հարցնում է. Օրնեցեք Տեր Հայր ջան, 40 օրերի քանակը ինչով է պայմանավորված, ինչու հենց 40 օր եւ ոչ ավել կամ պակաս։ Հետաքրքրական հարց է Արման ջան, ընդհանրապես Աստվածաշնչի մեջ 40-ը, 7-ը եւ 10-ը կամ տասնյակները շատ խորհրդանշական թվեր են։ Կարող են երկար բարակ 40-ի ստուգաբանության մեջ մտնել, բայց ամենաշատ հանդիպող խորհրդանշական թիվն է 40-ը։ Օրինակի համար ելքի ժամանակ հրյաները անապատում անցկացեցին 40 տարի, Հիսուս անապատում ծոմ պահեց եւ փորձվեց Սատանայից 40 օրեր շարունակ, իր հարությունից 40 օր հետո Հիսուս ուրեմն համբարձվեց երկին, դրանից եւս 10 օր հետո տեղի ունեցավ հոգեգալուստը։ Այդպես 40-ների լեցուն թվեր կան, որոնք շատ խորհրդանշական են, բայց մյուս կողմից, եթե կսխալեմ, թող բժիշկները ինձ ուղեն, ծննդաբերությունից հետո կնոջ վերականգնման շրջանը, արունահոսության կտրվելը եւ այլն, եւ ամբողջական վերականգնումը հին մտածողությամբ այն ժամանակվա պայմաններում, կենցաղային պայմաններ, բժշկագիտական պայմաններ, 40 օրը լիովին բավարար էր, որպեսզի կինը արդեն ապաքինված լիներ եւ հնարավորություն ուներ տնից դուրս գալու։ Սա նաեւ մինչեւ 100-200 տարի առաջ վերաբերվել է հայերին, հայերիս, եւ մինչեւ այսօր էլ կա այդ սովորությունը, որ 40 օր ծննդկանը պիտի տնից դուրս չգա, մտայնությունը կա, կամ երեխանին պետք է ոչ մեկ չանհանգստացնի, ոչ մի երեխան տնից պիտի դուրս չգա, որովհետև դա կապված էր մոր ապաքինման շրջանի հետ, երբ որ մորը պետք էր թե բարոյական, թե հոգեբանական, թե հատկապես ֆիզիոլոգիական վերականգնում։ Այսօր դեղային միջոցների, կարերի միջոցով եւ հիգիենիկ տարբեր պարագաների միջոցով բնականաբար այդ 40 օրը ավելի կրճատված է, բայց
հնում այդ 40 օրը բավական առատ բավարար շրջան էր, որպեսզի կինը վերականգնվեր իր բոլոր այսպես ասած կորուստներից՝ ուժային, ֆիզիկական, հոգեբանական եւ բարոյական։ Հարց. Բարև ձեզ, սիրելի Տերհայր, Աստծո բարին։ Ինչու մեր բողոքական եղբայրները չեն ընդունում տիարն ընթառաջը։ Իրենց պիտի հարցնենք սիրելիս, իսկապես չգիտեմ, ոչ թե չասեն չեն ընդունում, երևի թե չեն հասկանում իմաստը։ Առասարակ բողոքական եկեղեցում հատուկ տոների այդպես համակարգ գոյություն չունի։ Իրենց համար կա Սուրբ Ծնունդ, որը նշում են, իդեպ Սուրբ Ծնունդը նշում են հիմնականում կաթոլիկ աշխարհի հետ դեկտեմբեր 25-ին, բոլորին մեղադրում են այն բանի մեջ, որ հայ առաքելական եկեղեցուն, լավ, շատ հաճախ մեղադրում են այն հարցի մեջ, որ դուք Աստվածաշնչով չեք կազմակերպում ձեր կրոնական կյանքը, Աստվածաշնչի խոսքին հակառակ բաներ եք անում, որոնք գրված չեն Աստվածաշնչում, բայց ես Աստվածաշնչը կարդացել եմ մի քանի անգամ, երբեք չեմ հանդիպել, որ Հիսուս ծնվել է դեկտեմբեր 25-ին, օրինակ։ Ինչու են իրենք դեկտեմբեր 25-ին այդ դեպքում տոնում, եթե դա չկա գրված Աստվածաշնչում։ Եվ իրենք տոնում են մեկ ուրիշ տոն, հիմնականում Հիսուսի, այսպես ասած, վերջին ընթրիքի տոնակատարությունն են կատարում եւ նշում են Սուրբ Հարությունը, Տեր Հիսուս Քրիստոսի, նշում են նույն տոնակարգով, ինչ տոնակարգով նշում է հայ առաքելական եկեղեցին, հակառակ որ Աստվածաշնչում ոչ միտեղ գրված չէ, թե ինչպես պետք է հաշվենք Զատիկի կամ Սուրբ Հարության տոնակատարությունը։ Ուրեմն իրենք իրենց հակասում են որոշ դեպքերում, բայց մեծ մասամբ այնպես է ստացվել, որ իրենք չունեն ծիսական այսպիսի հագեցած տոնակարգ, ինչպես որ ունի դա հայ եկեղեցին կամ ավանդական մյուս եկեղեցիները։ Իսկ ինչի մենք ունենք, ես դրա մասին կուզեմ խոսել, որովհետև գիտեք, այսօր 21-րդ դարում մարդիկ շատ զբաղված են, շատ ինֆորմացված են, շատ անելիքներ կան, թատրոն, կինո, պարահանդեսներ, ճաշարաններ, թերթեր, գրքեր, հեռուստացույց, այսինքն մենք մեր առօրյան դցնելու մեծ հնարավորություն ունենք, բայց հիմա պատկերացրեք վաղ միջնադարի մարդուն կամ ավելի վաղ շրջանի, վաղ քրիստոնեական շրջանի մարդուն, ով ուներ ընդամենը աշխատանքային պարտականություններ եւ օրվա մեջ չուներ շատ ուրախանալու կամ ինչ-որ տոնով ապրելու ինչ-որ այսպեսի զգացումներ, եւ ուրեմն եկեղեցին մարդու օրը լցնելու, հագեցնելու եւ հոգեվոր լիցքեր հաղորդելու համար տարվա մեջ սահմանեց տոնական եւ պահքային օրեր, տոնական օրերին, որպեսզի մարդ արարածը ուրախանա, հետաքրքրվի, իմանա ճշմարտությունը այս կամ այն սրբի կամ նահատակի պատմության մասին, Տեր Հիսուս Քրիստոսի կյանքի այս դրվագի մասին, եկեղեցի գնա եւ եկեղեցու հետ միասին տոնի։ Մեզ համար այսօր մի քիչ կարող է եկեղեցական ծիսակարգերը, դրանք ուղղակի արարողություններ են, բայց դրանք կոչվում են տոներ, այսինքն ժամանակի, ինչու՞ չէ նաև հիմա հասկացողի համար, դրանք իսկապես եղել են հոգու ցնցության, ուրախության լավ առիթ, եւ հոգեվոր պահը ավարտելուց հետո շատերը նաեւ անցել են մարմնապես ուրախանալուն եւ տոնելուն, ինչպես որ օրինակ բարեկենդանի տոնի օրը լայն սովորություններ ենք, առաջ սովորություններ ենք ունեցել, դիմակահանդեսներ, խաղեր, կատակներ, երկու պարեր հատուկ այդ տոնվա համբարձման տոնի համար, տարբեր տեսակ ավանդական խաղեր ու պարեր, նույնպես եւ դեռնդ առաջի համար ունեցել ենք տոնակատարությունների լայն շրջանակ, որով մարդիկ ուրեմն ծիսական առողջությունից հետո ուղղակի քեֆ են արել ամբողջ գյուղով, ամբողջ քաղաքով, ժողովրդով, թաղով միասին տոնել են Տեր Հիսուս Քրիստոսի 40-օրյա գալուստը տաճար։ Պարոն Սիրանոսյան, շատ ուրախ եմ, որ հետևում եք, բարև ձեզ։ Արեք, Արեն Նագուլյան ասում է, իսկ ինչ կասեք Վարդավառի մասին։ Շատ չեմ ուզի տարածվել Վարդավառի մասին, բայց նորից նույն կոնսեպտն է աշխատում, սիրելի Արեք։ Վարդավառի տոնը Աստվածաշնչով հստակեցված տոն է, որ իրական անունը այլակերպություն կամ պայծառակերպության տոն է, որտեղ պատմվում է, թե ինչպես Հիսուս Քրիստոս բարձրացավ Թաբոր լեռը եւ այնտեղ պայծառակերպվեց իր առաքյալների առաջ եւ ցույց տվեց իր աստվածային զորությունը։ Տոնը եկեղեցին կատարում է ամբողջապես ծիսական աստվածաշնչյան հիմքի վրա, պատարակով, շարականներով, նախատոնակներով, որպես տաղավարտոն մեջ շուկ տալով դրան, ջրի հետ որևիցե սովորություն չի կատարվում եկեղեցին։ Ջրի հետ կատարված Վարդավառ սովորությունը ժողովրդական սովորությունն է, որը կատարում է ժողովուրդը, եւ դա ժողովրդի ծոցից ելած
անմեղ մի խաղ է, անմեղ մի սովորություն է, եւ ոչ թե երկրպագություն, ինչ որ մի աստվածության։ Ոչ մեկ այդպեսի ենթատեքստով չի անում, եւ եթե եկեղեցին իմանա, որ այսինչ հավատացյալը իր մոտ դա անում է որպես պաշտամունք աստղիկի, որովհետեւ վարդավառը իր խաղիկը երբեմն կապում են, խաղերը կապում են աստղիկի աստվածության հետ, բնականաբար եկեղեցին ինքը անմիջապես պետք է հակառակ կաննի դրա հետ։ Բայց ինչ վերաբերում է, որ աստղիկի տոններ վարդավարին եւ բերեցին կապեցին, սա նույնպես անհեթեթություն է։ Ինչու՞, որովհետեւ վարդավարի տոնը հայ եկեղեցում շարժական տոն է, կապված Տեր Հիսուս Քրիստոսի հարության տոնի հետ։ Այն միշտ կատարվում է Հիսուսի հարությունից 98 օր հետո։ Իսկ հարության տոնը հաշվարկելը մի այլ հաշվարկային համակարգ է, որը բնավ կապ չունի հեթանոսական տոնների հետ։ Ուրեմն Լիլիթ Հարությունյանն է ասում. Տեր հայր, ես ճիշտ չհասկացա։ Հիմա արժե տոնել, թե ոչ, վառել կրակը եւ տոնել թռնել վրայով, շնորհակալություն։ Լիլիթ Հարությունյան ջան, ամեն մարդ ազատ է, սա ժողովրդական տոնակատարություն է, ձեզ ոչ ոք չի կարող ոչ ստիպել, ոչ համոզել հակառակում, բայց ես ասում եմ, որ եթե մենք աղոթքով վարդավարին կներեք, վարդավարից խոսացինք, դեռ ընդառաջի տոնակատարությանը մասնակցում ենք, նախատոնակին մասնակցում ենք, աղոթք ենք բարձրացնում, հաղորդ ենք դառնում եկեղեցու խորհուրդներին, հաջորդ տոնն էլ պատարագին են գնում մասնակցում, ամբողջապես հասկանում ենք ինչ տոն է սա եւ ինչու են գտնվում եկեղեցում եւ կրակի հետ կապված որևէ չէ սնոտիապաշտական գործողություն չունենք, այլ զուտ ուրախ ժողովրդական սովույթ է դա անելը, ես դրանում խոտելի որևիցե բան չեմ տեսնում եւ խրախուսելի եմ տեսնում անգամ վրայով ցատկելը, բայց որոշումը ձերն է։ Իդեպ գուցե ասածս մի քիչ խիստ հնչի, շատ մարդիկ այդ օրը ուղակի կրակ են վառում եւ այդ կրակի վրա թռում են իրենց բակում առանց եկեղեցի գնալու, առանց կարևորելու, սա խոտելի է, սա դատապարտելի երևույթ է։ Շատ մարդիկ էլ գնում եկեղեցի, օրվա ընթացքում չեն համբերում, ինչեւ երեկո նախատոնակ լինի, հանդիսապետը իջացնի խորանից կրակը, վառեն դրանից կրակը, բերեն նոր իրենց, ուրեմն խարույկները վառեն, իրենց կրակները վառեն, արդեն կեսօրից գնում եկեղեցուց պատահական մի մոմեն վերցնում, գալիս են, դա էլ ճիշտ երևույթ չէ։ Այսինքն մենք պիտի իմաստավորենք եւ ճիշտ կառուցվածք ու իմաստ տանք մեր արածին, եթե դա ճիշտ է դասավորված, մենք դրա մեջ սնոտիապաշտական, հեթանոսական որևիցե բան չեմ տեսնում, մենք իրավունք չունենք ջնջելու հայ ժողովրդական ազգային պատմության ծոցից դուրս եկած այս ժողովրդական տոնակատարությունը։ Լիլիա Հովանիսյանն է ասում. Շնորհակալություն Տեր հայր ջան, գիտեի իմաստը տոնի, բայց գիտելիքները Սամվելի ամրապնդվեց, որովհետև շատ է պետ գալիս, ես միշտ վեճի մեջ եմ ընկնում այս թեմայով, ոչ մեկ հետ մի վիճեք այս թեմայով, սիրելիներ։ Նրանք, ովքեր ձեզ հետ վիճում են այս կամ այլ թեմաներով, իրենք ոչ թե ուզում են իմանալ ճշմարտությունը, այլ ցանկանում են ուղղակի պնդել իրենց ճշմարտացիությունը։ Նման դեպքում, եթե չկա երկխոսություն, չկա ինքն հասկացողություն, չկա քննարկում, չկա առողջ քննադատություն, որևիցե օգտակար շահ չի կարող լինել։ Պողոս Առաքյալն ինքն է ասում, հա, անիմաստ վեճերի եւ զազրախոսությունների մեջ ընդդիմադիրների հետ մի մտեք, իմաստ չկա դրան։ Ով ականջ ունի, լսեց եւ հասկացավ, ով սիրտ ունի, սիրտը բացվեց եւ սրտի մեջ մտավ, ում միտքը բաց է ճշմարտությունը ընդունելու համար, հասկացավ, որ հայ եկեղեցին չի խրախուսում հեթանոսություն, բնավ, եւ չի կարող երբևիցե խրախուսել այն եկեղեցին, որը հաստատված է Քրիստոսի լույսի ճշմարիտ վարդապետության եւ Գրիգոր Լուսավորչի քարոշչության վրա, չի կարող կրակի պաշտամունք քարոզել։ Ռիփսիմեն է հարցնում. Եթե մենք կրակի վրայից անցնում ենք, հետեւաբար անարգում ենք կրակը, հետեւաբար չի կարող համարվել կրակապաշտություն։ Այո, Ռիփսիմեն ջան, դա ուղղակի խաղ է եւ կապ չունի տիրոջ ընդառաջ գնալու հետ։ Որոշ մեկնաբանություններ կան, թե ինչպես կարող է դա կապ ունենալ տիրոջ ընդառաջ գնալու հետ, բայց նորից եմ ասում, դա ժողովրդական տոնակատարության մի տարբերակ է, որը կարող ենք անել, կարող ենք եւ չանել։ Ոչ մի բան դրանից եկեղեցական կարգի հետ կապված չէ եւ ոչ մի բան կարող չի փոխվի դրանից։ Հասմիկ Հովանեսյանն է ասում, դեռ ընդառաջը համակնում է եղանակի տակացման հետ, ժողովրդական սովորությամբ մանավանդ գյուղական համայնքներում պատրաստվում են սկսել գարնանային խնամք հողագործության մեջ։ Հասմիկ ջան, սա հողագործական կամ այդպես երկրագործական մի մեկնաբանություն է, որը կարող է ճշմարիտ լինել, բայց ասեմ ձեզ, շատ ավելի հարիր է սլավոն մշակույթին, որովհետև բարեկենթանի օրը, մասլինիցայի կոչվում, ռուսների մոտ հատկապես, իրենք նոր եւս ունեն խարույկ վառելու սովորություն,
Բայց իրենք ինչ են անում, պատրաստում են մի խրտվիլակ, հարդից պատրաստված, եւ այդ խրտվիլակն են վառում։ Խրտվիլակի անունը չեմ հիշի ռուսերեն ինչպես է, բայց խրտվիլակը ձմեռվա խորհրդանիշն է, որը վառում են, տաքացնում, որը եւ նշանակում է, որ եկավ բարեկենթանը եւ ուրեմն գարունը մտավ իր իրավունքների մեջ, ձմեռը վառում են եւ ճանապարհ են դնում։ Մենք դեռ առնդարաճ այս տեսանկյունից չենք մեկնաբանում։ Կարող է եւ ժողովրդական ստուգաբանությունների կամ ազգագրության մեջ եղել են այդպիսի ներքին ենթագիտակցական կապեր։ Սամվել Մնացականյանն է ասում, ինչի ժողովրդին չեք ասում, որ կրակով անցնելը մեղք է Աստծո առաջ։ Շատ տեղերում հենց քահանան է վառում այդ չարաբաստիկ կրակը, հենց ցավը դա է, որ եկեղեցին դեմ չէ։ Սամվել Մնացականյան, հավանաբար դուք չեք լսել մեր այս զրույցը, խնդրեմ, որ անպայման ժամանակ գտնեք եւ նորից նայեք։ Եկեղեցին կրակով չի անցկացնում ոչ մեկին, որտեղ անցկացնել կրակով նշանակում է զոհաբերել կրակի մեջ։ Եվ ուրեմն եկեղեցին չի խրախուսում կրակը որպես հեթանոսական ինչ-որ սովորություն կամ չարաբաստիկ մի բան, դա ընդհանրապես ժողովրդական սովորություն է, իսկ հայ եկեղեցին, որքան էլ պայքարեք, ժողովրդի եկեղեցին է եւ ժողովրդական սովորույթները պահպանող եկեղեցի եւ ավանդություններով ժողովրդին դաստիարակող եկեղեցի է։ Սոսեն առաջարկում է Սամվելին նորից լսել, եթե Սամվելը հարցեր կունենա, թող նորից տա։ Լիանա Արաքելյանն է ասում, տեր հայ, իսկ Մոնվառելը ինչ է խորհրդանշում, առհասարակ Մոնվառելը կարծում եմ, չէ՞ Լիանա ջան։ Տերն ընթարաճին մումավառությունը խորհրդանշում է, քանի որ դա նախ եղել է միշտ երեկոյան ժամանակ է լինում, նախ լուսավորության խորհուրդն ունի, եւ երկրորդ խորհրդանշել է այդ ավանդույթը, որով ժողովուրդը տիրոջ ընթարաճը գնացել Երուսաղեմի փողոցներում։ Իսկ առհասարակ մումավառությունը եկեղեցին լուսավորելու միջոց է եղել միշտ։ Ես սրա մասին կուզեմ մի օր առանձին մի քննարկում ունենանք, բայց հիմա կարճ կպատասխանեմ։ Հին ժամանակները եկեղեցիները չեն ունեցել էլեկտրականություն եւ լուսավորում, եւ ուրեմն եկեղեցիները լուսավորվել են մումերի կամ ճրագների միջոցով։ Իսկ հավատացյալները, ովքեր որ ցանկացել են եկեղեցուն նյութական օգուտ տալ, նվիրաբերություն են կատարել, որով գնվել է մոմ, կամ իրենք գնել են մոմեր եւ ճրակ կամ ձեր եւ վերել եւ նվիրաբերել են եկեղեցուն, որով եկեղեցիները խորանները միշտ եղել են լուսավորված։ Մինչեւ այսօր էլ, եթե նայեք, խորհրդանշաբար մեր խորանների վրա միշտ մոմեր են վառվում։ Հետագայում էլեկտրակայության հայտնաբերման հետ կապված դա դարձել է կիրառական տեսանկյունից անիմաստ, որովհետեւ եկեղեցիները արդեն էլեկտրական լամպով լուսավորված են։ Բայց քանի որ ժողովուրդը սովորույթ է ունեցել մոմ վառելու եւ դրա դիմաց դրամ է վճարվել, հիմա այսօր մոմի դիմաց տրված դրամը օգտագործվում է օրինակ եկեղեցիների էլեկտրականության վճարումը տալու համար կամ այլ ժողովրդանպաստ հոգեվոր ծրագրեր իրականացնելու համար։ Բայց մոմավառությունը ստիպված եմ ասել, թողնել են ինձ բոլոր սխալ հասկացողները, բայց բացարձակ կապ չունի ոչ մարդու փրկության, ոչ մեր աղոթքների տեղ հասնելու կամ տեղ չհասնելու հետ։ Երեք ինչպես մի զրույցի ժամանակ ասացի, մարդը կարող է առանց մոմ վառելու աղոթել, կարող է եւ մոմ վառած աղոթել։ Միևնույն է, իր աղոթքը մոմից կախված չէ, կախված է սրտի զորությունից, սիրուց եւ հավատքից, թե որքան աղոթքը լսելի կլինի։ Մոմավառության մասին խոստանում առաջիկայում կունենանք առանձին մի օնլայն հանդիպում։ Այո, Սոսեն ասում է, որ բարեպաշտական սովորությունը փոքրիկ նվիրաբերում եկեղեցուն, շատ ճիշտ է։ Անի Մովսիսյանը ասում է, Տեր ջան, կարելի է կրակ վառել, եթե եկեղեցուց բերված չէ ճրակը։ Անի ջան, այս մասին արդեն խոսեցի, ինձ համար անկարելի է, ինձ համար անթույլատրելի է, որովհետև եկեղեցուց բերած ճրակ հենց խորհրդանշում է այն, որ սա հոգևոր քրիստոնեական մի գործ է, մի ընթացակարգ է, սովորույթ է, եթե հակառակ ձևով լինի այդ ամենը անելը, ուրեմն մենք վտանգի տակ ենք հայտնվում, որ դա կարող է վերածվել ոչ ճիշտ կրակապաշտություն, չեմ ուզի անվանում, բայց պես ոչ ճիշտ մոտեցում կարող ենք ցուցաբերել։ Երբ պիտի կրակ վառենք եւ երբ պիտի կրակը բերենք եկեղեցու, շնորհակալություն։ Գոհարիկ Ֆարսիյան, դա կատարվում է հիմնականում 13 փետրվարի երեկոյան, նախ անհրաժեշտ է մասնակցել հոգևոր առողջությանը, ժամերգությանը, սпасել մինչև վերջ եւ ժամերգության ավարտին, երբ որ խորանից կիչեցվի վառված մոմը, այդ մոմից կարող եք վառել եւ տանել ուրեմն ձեր օջախները կամ մասնակցել եկեղեցուների բակերում հաճախ կատարվող տոնակատարություններին։
նույն պատասխանը միմինո միմինոին։ Նինա Գալոյանն է ասում. Բարև ձեզ, կխնդրեմ բացատրել օրնել բարի սուրբ գրային իմաստը տալ։ Շնորհել իմաստը չի տեղավորվում, օրնյալ լինի Աստված արտահայտության տրամաբանության մեջ։ Կանխավ, շնորհակալություն։ Նինա ջան, օրնել բարը ես կբացատրեմ որպես լավագույն բարեմաղթանքները կամ ունեցած լավագույնը փոխանցել։ Այսինքն, երբ որ ասում ենք Աստված քեզ օրնի, մենք մաղթում ենք, որ Աստված տա քեզ այն լավն ու բարին, ինչ որ քեզ պակասում է, ինչ որ քեզ պետք է ավելի լավ քրիստոնյա լինելու, ավելի զորավոր լինելու համար։ Նա Աստծո բարությունն է, Աստծո շնորներն են, որոնք լցում են մեր կյանք։ Իսկ երբ որ մենք ենք ասում օրնյալ է Աստված, օրնվի Աստված, նա նշանակում է, որ օրնվի Աստված ասելը շատ ճիշտ չէ, բայց օրնյալ է Աստված, այսինքն Աստված օրնյալ է ինքնին, նշանակում է, որ Աստված այդ օրնությունները բաշխողն է եւ օրնությունները տվողն է մեզ։ Այստեղ դուք ասել եք, որ օրնյալ լինի Աստված, այո, օրնյալ լինի չենք ասում, ասում ենք օրնյալ է Աստված։ Օրնյալ լինի այն իմաստով կարող ենք օգտագործել, երբ որ օրինակ հայր մեր աղոթքը ասում ենք, ասում ենք սուրբ թող լինի քո անունը։ Ոչ թե այդ անունը սուրբ չի կամ Աստված օրնյալ չի, այլ մենք պետք է մեր կյանքով այնպես ապրենք, որ Աստծո անունը կամ Աստված սրբաբանվի եւ սրբագործի մեր սխալների պատճառով, Աստծո անունը չհայհոյվի այս աշխարհի մեջ, եւ մենք մեր հավատքով, մեր կյանքով վկայենք Աստծո սրբությունը մարդկանց մեջ։ Միքայել Հակոբյանն է հարցնում. Օրնեցեք Տերայ ջան, շնորհակալ եմ նախագծի համար, ցանկանում եմ անխափան ընթաց տիրոջ օգնությամբ։ Շատ շնորհակալ եմ Միքայել ջան, աղոթեցեք ինձ համար, հաճախ հիշեք ձեր աղոթքներում, որպեսզի այնինչ որ ես ասում եմ չլինի մտքի թրիչկով, այլ իսկապես Աստծո սուրբ հոգուց ներշնչված եւ Աստծո սուրբ հոգու միջոցով խոսքերը իմ բերանից դուրս գան եւ հասնեն ձեր ականջներ եւ ձեր սրտեր։ Զոյա Մանուկյանն է արցնում. Բարի երեկո սիրելի Տերուսիկ, բարև ձեզ տիկին Զոյա ջան, հնարավոր է որ Տերընտեսն է փոխարինվել Տերընտես բառին։ Սա ժողովրդական ստուգաբանություն է, Տերընտես, Տերընտես, չգիտեմ, Տերն ընթառաջ կամ Տերն ընձեզ, բոլոր Տերն ընթառաջը չէ, ավելի Տերն ընձեզը, սրանք թե հնարավոր են, թե հնարավոր չեն, ժողովրդական ստուգաբանություններ են։ Ես խորհուրդ կտամ այս հարցի մասին նաև որոշ բառարաններ թերթենք, հասկանանք բառի ստուգաբանությունը, ճիշտ ստուգաբանությունը։ Անի Մովսիսյանն է հարց տալիս. Տերայ ջան, մի փոքր կբացատրեք տաճարին ընծայելու իմաստը եւ կարգը, այսօր էլ դա կարեւոր է իրականացնել մեր մանուկների համար։ Շատ լավ հարց է Անի ջան։ Ես պիտի սկսեմ հրեական ընծայումների պատմությունից։ Ուրեմն, ելք գրքում Աստված հստակ ասաց, որ ամեն անդրանիկ զավակ, որ ծնվում է, պիտի Աստծուն ընծայվի, առաջին զավակը։ Անդրանկությունը, անդրանիկ լինելը, առաջին զավակ լինելը մեծ պատիվ էր, որովհետև ժառանգության, հայրական օրնությունների ամբողջությունը պատկանում էր առաջին տղային, անդրանիկ զավակին։ Եվ հետևաբար նրանց մեծ ուշադրություն էին դարձնում, եւ որպեսզի անդրանիկ զավակները լինեին միշտ Աստծո խնամքի ներքո, լինեին աստվածապաշտ, Աստված հրահանգեց, որ այդ զավակները, որ լինեն նահապետական տոհմի շարունակողները, իրենք ընծայվեն տաճարին, այսինքն տարվեն տաճար, աղոտ կարվի եւ իրենց անունով զոհաբերություն արվի, եւ այդպիսով իրենք պատկանում էին ճակերտների մեջ, ասեմ, Աստծուն 100%-ով, Աստծո իշխանության տակ էին, այսինքն ծնող ասում էր Տեր Աստված, անդրանիկ զավակիս, իմ միակին, մինուճարին կամ իմ ամենաթանկին նվիրում եմ քեզ ու քո պաշտպանությանը։ Եվ քանի որ Տեր Հիսուս Քրիստոս եւս անդրանիկ զավակ լինելով, այսինքն առաջնացին լինելով, ընծայաբերվեց տաճարին հրեական սովորության համաձայն, մենք քրիստոնյաներս եւս խրախուսում ենք, որ մեր զավակները 40 օրեկան տարիքում հասակում տարվեն եկեղեցիներ եւ նրանց վրա տեղի ունենա աղոթք։ Այսօր աղոթքները բաժանվում են 42 2 կամ 3 տեսակի։ Աղոթք, որը կատարվում է մոր վրա, որովհետեւ եթե մայրը 40 օրերի ընթացքում եկեղեցի չի գնացել գիտակից լինելով եւ եկել է եկեղեցի, անհրաժեշտ է, որ նրա վրա կատարվի մաքրագործման փոքրիկ աղոթք եւ ինքը իր զավակի հետ մտնի եկեղեցի։ Երկրորդ տեսակ աղոթքը կատարվում է չմկրտված 40-ի մեջ գտնված չմկրտված երեխաների համար, սա
այսպես ասած ցիսական բացառություն է, որովհետև ժամանակները կամ հանգամանքները ստիպել են դրա այդ հաշվին ստել, ինչը շատ ճիշտ չէ, բայց չմկրտված երեխայի վրա ընդհանրապես որևիցե աղոթք չի արվում, բայց քանի որ ժողովուրդը շատ հաճախ չի հասցնում կազմակերպել երեխայի մկրտությունը 45-ից առաջ 8 օրեկան հասակում, եկեղեցին որպես ավանս, որպես նախաշեմ, որպես խոստում մկրտության ընդունում է երեխային եկեղեցի եւ կատարում է աղոթ, որով ծնողները Աստծո առջեւ ուխտ են անում, հաստատելով, որ իրենց զավակը պիտի կրծվի, մեծանա եւ դաստիարակվի քրիստոնյա եւ շատ շուտով պիտի կազմակերպեն նաեւ մկրտությունը։ Իսկ իդեալական տարբերակը այն է, սիրելիներ, որ երեխան արդեն մկրտված 40 օրական հասակում բերեն եկեղեցի, կան աղոտ կարդա, ավետարանից հատվածը կարդա, որ քիչ առաջ ձեզ համար կարդացի Հիսուսի 40-օրյա տաճար գալու մասին, եւ ուրեմն աղոթի, որ Աստված պահի, պահպանի այդ փոքրիկին, իրեն ուշ կարողություն տա եւ միշտ իր հովանիի տակ մնա երեխան։ Ուրեմն այնքան փոքրիկ խորհրդանշական աղոթք է երեխայի համար, որ Աստված Աստծո պահպանությունը մնա նրա վրա, եւ ինչու՞ չէ, նաեւ մենք էլ մեր աղոթք անենք որպես ծնող, որ Տեր Աստված, քո խնամքին քեզ եմ հանձնում, քո հոգատարությանն ու քո հայրական սիրուն եմ հանձնում իմ զավակին։ Եվ մեր եկեղեցում այլևս չկա խտրականություն, դա կլինի աղջիկ, թե կլինի տղա, դա կլինի առաջնացին, թե կլինեն հետևից եկող քույրերը եւ եղբայրները, բոլոր ժամանակներում խրախուսելի է 43-րդ օրը երեխային տանել եկեղեցի եւ կատարել աղոթք ու օրհնության կարգ, թե մոր վրա, թե զավակի վրա։ Սոսեն է հարց տալիս. Ես շատ-շատերին եմ ճանաչում, ովքեր տեառնընթառաջին են առաջին անգամ մուտք գործել եկեղեցի եւ պատճառը եղել է կրակը, բայց հետո կապվել են եկեղեցու հետ եւ այսօր հայ առաքելական եկեղեցու ճշմարիտ զավակ են։ Կարևոր է չջնջել հինը, այլ ճիշտ ձևով կիրառել։ Ամենակարևորը ես որ կարևոր եմ, այո Սոսե ջան, շատ ճիշտ ես, միշտ պետք է ճշմարտության խոսվի եւ ժողովրդին զգուշացի, որ ժողովուրդ, եթե դուք քրիստոնյա եք, թույլ մի տվեք, որպես այս կրակի հետ կապված ժողովրդական տոնակատարությունը եւ սովորությունը վերածվի հեթանոսական ինչ որ կամ սնոտիապաշտական ինչ որ գործողությունների։ Էլեն Սոհրաբյանն է հարց տալիս. Տերհայր ջան, տեսել եմ, որ կրակից վերցնում են եւ տունը խունկ վառում այդ կրակով, սա անթունելի երևույթ է։ Ես առաջի անգամ եմ լսում, բայց դրա մեջ բացասական երևույթ չեմ տեսնում։ Ինչու՞ է, եթե կրակը եկեղեցուց իջեցված կրակով վառված է, խորհրդանշական մարդ ուզում է իր տուն տանել եւ նույն վայրկյանին խունկ ծխել այդ կրակով, որովհետեւ արգելող բան, ես դրա մեջ չեմ տեսնում։ Ան Մախմուրիկ, բարի երեկո, եթե կրակը խորանից է իջեցում եւ կրակը վառվում վրայից թռնում, միթե մեղք չէ դա, խոսքս խորանից բերված կրակի վրայով թռնելու մասին է։ Չէ, Անի ջան, մեղք չէ, որովհետեւ մենք չենք թռչում ինչ որ սրբության վրայով կամ ինչ որ բանի վրայով։ Խորանից բերվում է, որպեսզի դա չնկատվի որպես կրակապաշտության ինչ որ մի երևույթ։ Թե չէ, դրա մեջ որևիցե նման մեղավոր գործողություն չկա։ Նման հարցերում հայ առաքելական եկեղեցին շատ լայնախոհ է, այսինքն նման հարցերի վրա կենտրոնացում պետք չի անել։ Վարևի ջան, բարի երեկո, Անահիտ Եղիազարյան, ես նախընտրում եմ այսուհետև մոմ չգնել, փոխարենը հանգանակություն անել, եկեղեցում արկղիկ կա, կարելի է գումարը արկղը գցել, դա ավելի աստվածահաճո կլինի։ Միանշանակ համաձայն եմ, Անահիտ ջան, չեմ ասի որն է ավելի, որը պակաս, բայց ձեր զոհաբերությունը, ձեր սրտից եկածը, ձեր տասանորդը, եթե թույլ կտակ այդ բառը գործածել, նման ձևով կարող եք տալ եկեղեցուն, եկեղեցու ծառայությանը, եկեղեցու ծրագրերի համար։ Ուրեմն Սոսեն ինչ որ բան է ասում, պետք չէ կազմակերպել, պետք է, եթե ֆիզիկապես կարող ես, ուղղակի գնալ եկեղեցի եւ մկրտել։ Չգիտեմ դա որ հարցի վերաբերյալ է, կարելի է ինչ-որ մի հարց բաց եմ թողել, վերջում մի հատ կանցնեմ։ Ասացեք, խնդրեմ, Աշխեն Աբրահամյան, կարելի է սրբապատկեր կախել ննջասենյակի պատից, որտեղ ննջում է ամուսնացած զույգը։ Կարելի է, Աշխեն ջան, ոչ մի արգելք չկա, այսինքն սրբապատկեր կախելու, միայն թե պետք չէ այդ սրբապատկերին վերաբերվել որպես բացարձակ սրբություն։ Դա ընդամենը պատկեր է, դա ընդամենը հիշեցում է տվյալ սրբի մասին եւ նաեւ որոշակիորեն կարևոր թե ինչ տեսակ սրբապատկեր է, որովհետեւ սրբապատկերներ կան
այսպես ժուրնալային մակարդակի կամ այսպես փայփլող, գիտեք, պատկերը փոխովվում, որոնք ուղղակի հարի չէ քրիստոնյայի համար օգտագործելը, բայց որևիցե արկել չկան ընջասենյակում կախելու սրբապատկեր կամ խաչ կամ ուրիշ մի բան։ Ուրեմն Սիլվա Մեհրաբյան ասում է՝ Տերյան ջան, տղայիս մկրտել ենք, սակայն մկրտության խաչը կորել է, ինչ կարելի անել։ Սիլվա ջան, ձեռք եք բերում նոր խաչ, գնում եք եկեղեցի, եթե կուզեք նույն եկեղեցին, որտեղ ինքը մկրտվել է, խնդրում եք Տեր Հորը, որպեսզի ուրեմն այդ խաչը նոր խաչը օրհնի եւ կկախեք Տեր տղայի պարանոցին որպես մկրտության խաչ կամ վերականգնված խաչ, բայց ուշադիր եղեք, որպեսզի չկորցնեք նորից։ Տերյան ջան, իսկ ասեք, խուն կտանը կարելի է վառել, իսկ երբ որ օրերը շնորհակալություն։ Կարելի է տունը խուն վառել, որովհետեւ արգելք չկա, մեր հատկապես մամիկները, մայրիկները սովորություն ունեին ճրակալույցին, կների ճրակալույցին ասում, կիրակնամուտին, երբ որ կիրակի պիտի լիներ, հաջորդ օրը պատարակ կար մն վառել, որովհետեւ եկեղեցական ծիսակարգի մեջ է իրականում ժամերգությանը շատ այդպես խնկարկություն է կատարվում, սովորությունը նաև ընտանիքներում կա, բայց միշտ խորհուրդ կտամ այդ խոնկը չվառել, ուղղակի վառած լինելու կամ ինչ-որ դրան մոգական հատկություն տալու պատկերացմամբ կամ ուղղակի վառել անուշ հոտի համար, այլ ուղեկցել դա աղոթքով։ Ես հիշում եմ, ուրեմն մեկ անգամ մի ընտանիքի մոտ էի, գիշերը պետք է գիշերեի, ուրեմն մի ընտանիքում քրիստոնյա պարզ ընտանիք է, միասին ճաշեցինք, նստեցինք իջերուսաստիս, նայեցինք, արդեն ուշեր, ասեցին լավ գնանք պարկենք։ Այ մարդ, ես էլ քահանայի արդեն, ուրեմն պարկել եմ, եկես գացի, որ խոնկի հոտ է գալիս, ու հանկարծ լսեմ, որ իմ սենյակից ուրախությամբ են պատմում պատմությունը, ուրեմն ընտանիքի անդամները գիշերը քնելուց առաջ, իրենց սովորույթներ երևի թե խոնկ էին վառել, խնկամանը ձեռը տան սենյակների դիմացով պտտվում եւ ներսե շնորհալու հավատով խոստովանի բոլորը, ամեն մեկը մեկ-մեկ տուն կարդալով տան մեջ պտտեցին, գնացին, իսկ 24 տուն հավատով խոստովանի մասեցին, խնկարկությունը արեցին, այնպես կամացուկ էին ասում, որ ինձ էլ չխանգարեին, բայց դե լսեցի անշուշտ, եւ հաջորդ օրը գողվեցի եւ ասի, ինչու ինչ չասեցի, ես էլ միանայի ձեզ, ասին, որ չէինք ուզում այդպես ցույց տալ Տերային, որ մենք բարեպաշտական նման սովորություն ունենք։ Շատ լավ սովորույթ է օրինակ, բայց պարտադիր աշխատեք ձեր խնկարկությունը տանը կատարվող ուղեկցել աղոթքով, որովհետև խունկը հենց աղոթքի խորհրդանիշն է։ Դավիթ Մարգարեն Սաղմոսի մեջ ասում է՝ «Թողիմ աղոթքները խունկի նման ուղիղ բարձրանան դեպի քեզ Տեր»։ Մենք էլ ուրեմն մեր աղոթքը, եթե ընկերակցենք խնկարկությամբ կամ խնկարկությունը աղոթքով, ամեն բան տեղը կլինի։ Դրա համար հատուկ օրեր մի ընտրեք, կամ կարող եք ընտրել ձեզ համար օրինակի համար դա օրվա որից է մի հատված, շաբաթվա մեջ ասենք պահքային օրեր կամ կիրակնամուտը շաբաթ երեկոն կամ կիրակին պատարակի ժամին, եթե ինչ-ինչ հանգամանքներով չեք կարողանում պատարակի դնել, դա արդեն ձեզ կթողնեմ ձեր սովորությանը, բայց խնկարկությունը միշտ ուղեկցեք տանը աղոթքով։ Ուրեմն այստեղ արդեն հետևողներն են հարց ու պատասխան ասում։ Նինա Գալոյանը ասում է՝ «Հայտնության գրքում ես կարդացել եմ, որ խունկ աղոթքի խորհուրդն է, բայց կարդալով նոր կտակարանը չեմ տեսնում, որ Հիսուսը խունկ վառել»։ Ինչու՞։ Նինա ջան, հայտնության գիրքը նոր կտակարանի մեջ է, դա ուրեմն ձեր առաջին հարցի պատասխանը, եւ երկրորդ պատասխանը՝ Հիսուս շատ բաներ չարեց, որոնք մենք այսօր սովորություն ունենք, կիրառություն ունենք անելու, ինչպես կամ ինչ էլ որ արեց Հիսուս, ավելի ճիշտ ասեմ, շատ բաները գրի չառնվեցին ավետարանների մեջ։ Հովհանես ավետարանի չէ, իր ավետարանը ավարտելից ասում է, եթե մենք ամեն արվածը Հիսուսի գրեինք, աշխարհի երեսին թուխտու թանակ չէր հերիքի գրի առնելու համար։ Այն ինչ որ մեզ գրված է, բավական է մեր փրկության համար, բայց չի նշանակում, որ շատ-շատ սովորություններ պիտի ուրեմն չկիրառենք մեր կյանքում, լինի կենցաղային մակարդակի, թե հոգևոր մակարդակի։ Հատկապես հին կտակարանում տաճարի մեջ խնկարկության հստակ օրենքներ կային, ինչ խունկ պիտի պատրաստվի, ինչպես պիտի ղեֆտացիները կատարեն խնկարկությունը, սրբություն, սրբոցը, դա ուներ իր թե հոգևոր նշանակությունը, թե կիրառական նշանակությունը,
չեմ ուզի հիմա շատ դրա մասին խորանանք խոսել, բայց Աստվածաշնչով վկայված սովորույթ է, որը մտել է նաև քրիստոնեական կենցաղվարության մեջ եւ հասել է մինչեւ մեր օրերը, բայց ինքնին ինքը բարեպաշտական սովորույթ է, որ խորհրդանշում է աղոթքը եւ ինքը ուղեկցվում է միշտ աղոթքով։ Աշխեն Աբրահամյանը ասում է, կարելի է երեխային կնքելուց քավոր ընտրել քերուն։ Աշխեն ջան, այս հարցը տարօրինակորեն վերջերս ինձ շատ են տալիս, քերու կամ հոր եղբորը։ Խրախուսելի չէ, միշտ աշխատեք կնքահայրը լինի ընտանիքի բարեկամ մեկը, բարեկամ ասած կամ հարազատ մեկը, բայց ոչ արյունակից, ոչ շատ մոտ արյունակից, եւ հարցը լավ կլինի տակ հենց այն եկեղեցում, որտեղ ցանկանում եք մկրտել, որովհետեւ երբեմն բացառության կարգով թույլատրում են կնքահայր լինի հոր եղբայրը կամ լինի մոր եղբայրը։ Հատկապես Փյուրքում այդ երևույթը տարածված է եւ ուղղակի սովորության մաս է կազմում, գրեթե անգիրառած միշտ հոր եղբայր կամ մոր եղբայրն է լինում կնքահայրը, ինչու, որովհետեւ Փյուրքում այդքան էլ հեշտ չէ ունենալ հարազատ հայ ազգական բարեկամներ, ովքեր հերու բարեկամներ, ովքեր կցանկանան կնքահայրությունը ստանձնել, իսկ ավելի գովելի է, որ կնքահայրը լինի հայ առաքելական եկեղեցու զավակ, հետեւաբար եւ շատ հաճախ արտոնվում է բացառության կարգով, որ հոր եղբայրը կամ քերին մոր եղբայրը լինեն կնքահայր։ Ամեն բան կախված է տվյալ եկեղեցու սովորույթներից, տվյալ քահանայի մոտեցումից։ Ես անձնապես ունեցել եմ դեպքեր, երբ որ մարդիկ ուղակի ասել են եւ հաստատել են, որ մերձավոր ազգական եթե չլինի, ուրիշ մեկը չունեն, իրենք ստիպված օտարի պետք է դիմեն։ Ես գերադասել եմ օտար մեկը չլինի կնքահայր, օտար, այսինքն այլադավան մեկը չլինի կնքահայր, լինի հայ, թեկուզ թող լինի մոտի բարեկամ։ Բայց խրախուսելի է, որ ինքը ազգակցական մոտիկ կապ չունենա, որպեսզի իր կնքահայրությունը լիարժե կարողանա իրականացնել եւ ոչ թե խնամի ծանոթ բարեկամ հասկացությամբ առաջ գնանք։ Անի Մովսիսյանն ասում է, Տերեր ջան, տանը եղած սրբապատկերները պարտադիր է, որ օրնված լինի, եւ ճիշտ է, որ աղոթքաներից չպետք է սրբապատկերին նայել։ Շնորհակալ եմ համբերատարորեն պատասխանելու համար։ Անի ջան, մեծ սիրով եմ պատասխանում, որքանով որ կարող եմ։ Անկեղծ ասած, այս հարցերը իմ չսիրած հարցերին եմ պատկանում, որովհետեւ սրանք ոչ այո հստակ պատասխան ունեն, ոչ ոչ պատասխան ունեն։ Միջանկյալ պատասխան պիտի փորձեն ձեզ տալ։ Գերադասելի եւ ցանկալի է, որ սրբապատկերները տանեք եկեղեցի եւ քահանան օրնի, որպեսզի այդ սրբապատկերը ձեզ համար չդառնա կրապաշտական երևույթ։ Այսինքն դրա պատկերի մեջ եղած մարդուն դուք չընկալեք որպես իրականություն կամ չգիտեմ սուրբ կամ աստվածություն, դա ընդամենը պատկեր է, պատկերը ցույց է տալիս, արտապատճենն է ինչ որ մի նկարի, մի մարդու, որը խորհրդանշում է, չգիտեմ, Տեր Հիսուս Քրիստոսին, Մարիամ Աստվածածնին կամ մեկ ուրիշին։ Երկրորդ շատ կարևոր է, որ պատկերները եկեղեցական կանոնների համաձայն գծագրված լինեն։ Այդ ժամանակ մենք ավելի կխուսափենք սխալ մոտեցումներ ցուցաբերելուց։ Բայց ճշմարտությունն այն է, որ մեր եկեղեցին չունի ռուսական եկեղեցու պես իկոնաների հանդեպ պաշտամունք։ Մենք հարգում ենք սրբապատկերները, որոնք օծված են եւ օրնված են, բայց մեզ համար դրանք պաշտամունքի առարկա չեն։ Իսկ աղոթելիս կարող եք եւ նայել, կարող եք եւ չնայել, եթե դրանց վրա նայելս սրբապատկերի վրա նայելը ձեզ օգնում է կենտրոնանալու ավելի, ենթադրենք, խաչելության պատկերը, Տեր Հիսուս Քրիստոսի խաչելության զոհաբերության սիրո ապրում ունենալու, ինչու ոչ, բայց եթե միևնույն ժամանակ հակառակ էֆեկտն է, դիմացի ուղղակի պատկերը, թուղթը, փայտը կամ ուրիշ նյութը ձեզ համար դառնում է արդեն որպես պաշտամունքի առարկա, դուք ներսում զգում եք, որ դուք դրանից կախված եք, գերադասելի է դրա դիմաց չաղոթել եւ դա ընդհանրապես ունենալ որպես նկար կամ չունենալ ընդհանրապես։ Բավական դժվար հարց է սա, անհատի մոտեցումից է կախված, բայց հայ եկեղեցում պատկեր, եկեղեցին պատկերապաշտ եկեղեցի չէ, պատկերամարտ եկեղեցի էլ չէ, ծիսական դավանաբանական լեզվով ասած պատկերահարգ եկեղեցի է։ Մենք հարգում ենք ընդհանրապես պատկերները, եթե այդ պատկերները ճիշտ ձևակերպված են եւ ճիշտ հոգևոր կերպով օծված եւ օրնված։ Ցավոք շատերիս կնքվել ենք չգիտակցելով կնունքի խորհուրդը, կարելի է երկրորդ անգամ կնքվել, միաժամանակ մեղքերի թողություն խնդրել ու կնքվել։ Անահիտ Եղիազարյանն է հարցնում։ Անահիտ ջան, մկրտությունը համարվում է հոգևոր ծնունդ, մարդու երկրորդ ծնունդը, ինչպես որ
մենք մեկ անգամ մեր ծնողներից ենք ծնվում, այդպես էլ մեկ անգամ ծնվում ենք հոգուց եւ ջրից։ Եվ ինչպես որ երբ որ ծնվեցինք մեր մամայից ու պապայից չհասկացան կյանք մտնելու իմաստը, նպատակը եւ գուցե մի քիչ էլ մեր սկզբունքների դեմ էր, որովհետեւ արգանդի մեջ մեզ տաքուկ կուշտ ու լավ ենք զգում քան սառը եւ դաժան աշխարհում, այնուամենայնիվ ծնունդը տեղի ունեցավ։ Նույնպես եւ հոգեվոր ծնունդը տեղի ունեցած է եւ այն կրկնելի չէ երբևիցե։ Եվ երբեք ուշ չէ, եթե ինչ-որ դիտակցական պակաս է եղել, երբեք ուշ չէ դիտակցության գալ եւ այսօրվանից ի սկսյալ կամ կյանքը փոխել եւ Քրիստոսի լադի վրա ընկնել եւ Քրիստոսի խոսքով ապրել։ Սա մեր ամեն մեկիս որոշումն է։ Լավ կլինի, որ մկրտությունից ի վեր մենք այդպես դաստիարակվենք, բայց հասկանում եմ ձեզ, որ շատ-շատ թերացումներ կան մեր կնքահայրերի եւ մեր ծնողների կողմից, իբաստողումներ կան, որոնք թույլ չեն տվել մեզ ճիշտ քրիստոնեական դաստիարակություն ունենալ, բայց ոչինչ չի խանգարում, որպեսզի երբ որ եկանք այդ դիտակցության, այդ ժամանակ է սկսենք այդ դիտակցությամբ ապրել։ Ամենայն դեպս մկրտությունը եղած է, ծնունդ տվողը Աստծո Սուրբ Հոգին է, եւ այդ ծնունդը անկրկնելի է։ Կարինե Ղազարյան դե հարցում։ Տեր հայր, կներեք, ցատկեց։ Արդյոք սրբապղծություն չէ, երբ կնքահայր է դառնում մի տղամարդ, ում հետ կենակցում է տվյալ կնքվող կինը, ամուսինը չէ, 1000% սրբապղծություն է դա, մեղք սրբապղծություն ու պղծություն առհասարակ, անգամ եթե ամուսինը լինի սրբապղծություն է, իրավունք չկա, որ ամուսինը իր կնոջ համար կնքահայր լինի, այսինքն մեկնաբանելու կարիք չեմ զգում, ձմբերած երևույթը մեկ անգամ եմ լսել, ինձ համար շատ, դրա համար միշտ մենք հոգևորականներս քննում ենք, որպեսզի հասկանանք ինչ կապ կա։ Չգիտեմ, չեմ ուզի ավելորդ մեկնաբանել, բայց կնքահայրը հայրն է անձ, ինչպես կարող է հայրը իր աղջիկա հետ պարկել։ Ընդունելի երևույթ է, ոչ բարոյապես, ոչ հոգեպես, ոչ ֆիզիկապես ընդունելու երևույթ չէ։ Հետևաբար եւ կնքահայրը չպիտի լինի մեկը, ով որ կենակցում է իր սանիկի հետ, չգիտեմ, զզվելի երևույթ է։ Մազելի Հարությունյան ասում է, անչա շնորհակալ ենք համբերատար հարցերին պատասխանելու ուղիղ եթերի համար, Աստված զորավի, շնորհակալ եմ Մազելի ջան, ձեր աղոթքներին եմ ապավինում, աղոթեցեք ինձ համար։ Դավիթ Մանուկյանն է ասում, Տերեր ջան, կասեք Միրոնի խորհուրդը, բողոքականները դեմ են մեր մկրտությանը։ Դավիթ ջան, սա ծավալու մի զրույցի նյութ է, մեզ համար Սուրբ Միրոնը Սուրբ Հոգու զորության ճշմարիտ նշանն է, ոչ թե խորհրդանիշ սիմվոլ, այլ Սուրբ Հոգու զորությունների նշանն է, որի պատրաստության մասին խոսում է 5 տակարանում, Աստված հենց հստակ Մովսես Մարգարեին խոսում է օրհնված յուղ պատրաստելու մարգարեներին, թագավորներին և քահանաներին օծելու համար, որպեսզի իրենք ստանան Աստծո զորությունը, այդ խոսքին հետևելով հայ եկեղեցին Սուրբ Հոգու որպես տեսանելի նշան օգտագործում է Սուրբ Միրոնը, այն հավատքով, որ այդ Միրոնի հեղմամբ քահանա, մարգարե կամ վարդապետ կամ չգիտեմ օծվող մկրտվող երեխա կամ չափահաս անտեսանելիորեն ստանում է Աստծո Սուրբ Հոգուն եւ այդ զորություն, Աստծո Սուրբ Հոգու խշնորհներն ու զորությունները։ Մի օր Աստված կամենա առանձին զրույց կանենք Սուրբ Միրոնի մասին։ Հեղինե Մուրադյան ասում է, Տերեր ջան, ես կխնդրեի, որ ինձ ասեք, եթե փետրվարի 3-ից 7 ասնում, որ պետք է ծոմ պահենք, դրա կարևորությունը կուզեմ իմանալ, շնորհակալություն։ Հեղինե ջան, հայ եկեղեցին ունի մի պահք, որը կոչվում է առաջավորած պահք։ Առաջավորած է կոչվում երկու պատճառով։ Առաջին պատճառ այն է, որ դա տարվա առաջին պահքն է, և երկրորդ, այսինքն Սուրբ Ծնունդից հետո եկող առաջին պահեցողության շրջանն է, մեկ շաբաթվա, որը հիմնականում նախորդում է Սուրբ Սարգսի տոնին։ Եվ ուրեմն երկրորդ իմաստը առաջավորած է կոչվում, որտեղ դա հայ ժողովրդի առաջին պահքն է։ Այս պահքը հաստատվել է Գրիգոր Լուսավորչի կողմից, երբ որ ամբողջ արքունիկը և ժողովուրդը դարձի եկան և քրիստոնեությունը ընդունեցին, Գրիգոր Լուսավորիչը իր նշան մեղքերի քավության և ուրեմն ապաշխարության, ուրեմն այս ապաշխարության շրջան պահեցողություն սահմանեց ամբողջ ժողովրդի վրա, ինչպես որ դա տեղի ունեցավ Նինվեյում Հովնան Մարգարեի օրոք, եւ ուրեմն մկրտվելուց առաջ ամբողջ արքունիկը եւ ժողովուրդը մեկ շաբաթվա պահ բռնեց, սրա մասին Ագաթան Գևոս պատմիչը վկայում է, եւ այդ պահքը մնացել է առաջավորած
պարկ անունով, որը այսօր այս տարի մեր եկեղեցում լինելու է վաղվանից սկսյալ մինչև շաբաթ ուրբաթ երեկո, ասենք շաբաթ օրը արդեն կարող են մարդիկ գնալ պատարագի Սուրբ Սարգսի տոնին եւ հաղորդություն ստանալ։ Ուրեմն սա հզոր մի պահեցողական շաբաթ է, տարվա լավ սկիզբ է, եթե ունեք ցանկություն, եթե ունեք ձգտում, եթե ունեք հավատք եւ ցանկանում եք ավելի զորանալ Աստծով, կխորհուրդ կտամ այս պահքին հետամուտ լինեք։ Անահիտ Եղիազարյանն ասում է. Տեր Հայր, ես շատ ժամանակ ռուսերեն լեզվով եմ աղոթում, ավելի ճիշտ կարդում եմ նայելով ինտերնետի էկրանին, անգիր չգիտեմ, միակ աղոթքը երևի որ գիտեմ, աչքերս փակ Հայր մերն է։ Անահիտ ջան, Աստված բոլոր լեզուներն էլ հասկանում է, բայց ամենալավը հասկանում է սրտի լեզուն։ Կարևորը ձեր աղոթները լինեն սրտով եւ ոչ թե միայն աչքերով կամ բերանով ասված։ Եթե սրտանց է այդ աղոթքը, ինտերնետից կարդաք, թղթից կարդաք, գրքից կարդաք, թե ձեզանից ասեք, միևնույն է Աստված լսելու եւ Աստծուն հասնելու է ձեր աղոթքը։ Կարինե Ղազարյանը շնորհակալություն է հայտնում։ Այո, Կարինե ջան, ցավոք շատերը լավ չեն հասկանում եւ սխալ են գիրառում։ Մի օր էլ ժամանակը չի հերիքի ամեն անգամ խոսենք, սիրելիներ, բայց մեկ օր էլ կհատկացնենք, ուրեմն կնքահայրության կամ մկրտության տարբեր հարցերի մասին խոսելու։ Ուրեմն կարծեմ, թե հարցերը ավարտվեցին։ Ուրիշ հարցեր ես չեմ տեսնում, սիրելիներ, շնորհակալություն եմ հայտնում ձեզ հետևելու համար, ձեր հարցերի համար, խոսքս ընդունելու համար եւ խրախուսում եմ ձեզ Աստծո խոսքով առաջնորդվեք, խոսքով ապրեք, հավատարի մնաք ձեր Սուրբ եկեղեցում, ձեր մայր եկեղեցում, որը ծնել, սնել եւ առաջնորդել է ձեզ, ձեր ծնողներին, ձեր նախնիներին, բայց հասկանալով, թե ինչու է եկեղեցին այս մի բան անում այսպես, մյուս բանը անում այնպես, որպեսզի չմոլորվեք, ձեզ չկարողանան հեռացնել ձեր ճշմարիտ հավատքից եւ ճշմարտության մեջ մնալով զորանակ, առատանակ Աստծո շնորհներով։ Կխնդրեմ նաեւ, որպեսզի եթե ավելորդ չեք համարի մեր այս եթերից հետո, նրանք ովքեր չէին հասցրել, կիսվեք ձեր էջերում այս զրույցով, որպեսզի մինչև փետրվար 13-ը ավելի շատ մարդ տեսնի, ավելի շատ մարդ իմանա, ավելի շատ մարդ հասկանա, թե ինչ կարևորություն ունի դառնդ առաջի տոնը, ինչպես պետք է մենք որպես քրիստոնյաներ վերաբերվենք դրա կրոնացիսական տոնակատարությանը եւ ինչպես դրա ժողովրդական ցիսակատարությանը։ Աստված օրհնի ձեզ, Աստծո կամոք եկող շաբաթ, եթե հանդիպենք, պիտի առաջարկեմ, որպեսզի խոսենք մի փոքր պահեցողության մասին, որովհետև շուտով սկսվում է մեծ պահքը, եւ լավ կլինի, որ շատ-շատեր, ովքեր երկմտում էին, հասկանան, արժե արդյոք սկսել պահք պահելը, թե չարժե սկսելը։ Ուրեմն կսպասենք ձեզ նորից, առատապես, որպեսզի միանանք մեզ, որպեսզի կիսվենք Աստծո խոսքով եւ կիսվենք մեր եկեղեցու Սուրբ Վարդապետության։ Օրհնվեք։